Արև ձեզ բարի երեկո ձեզ, ինչպես եք? Բեթովենի սոնատն է 17-րդ, The Storm, Փոթորիկ. Ինչպես եք, բարի երեկո ձեզ, որտեղ էլ որ գտնվելիս լինեք, հուսամ շատ լավ օր է ձեզ մոտ. Քաղաքականը մի կողմ, մնացած ամեն ինչը, թե եղանակի առումով, թե օրվա իրադարձությունների առումով, ամեն ինչ լավ է։ Ու եթե Փոթորիկ լինի մեր կյանքում, այսպես Բեթովենի Փոթորիկի պես սիրուն է լինի, լավը լինի, ինչպես դեպի արարչություն տանող, այսպես առաջավորդություն տանող։ Կկցեմ, ես միշտ այսպես սկզբում երաժշտություն եմ դնում, որովհետև չեմ սիրում լրրությունից սկսել որևէ բան, ամեն ինչ պետք է կյանք ունենա, ամեն ինչ պետք է իմաստ ունենա։ Դե Բեթովենին մենք բան չենք արա, ասենք իմաստ տալու առումով, մի տեսակ ոնց որ ինձ լցնի, մի տեսակ մթնոլորտը ճիշտ ձևով լցնի, իմ համար համենայն դեպս երաժշտությունը այդ կարևորությունը ունի։ Ու սովորաբար իմ ուղեղի մեջ արդեն երաժշտությունը նվագում է, դրա համար ես միացնում եմ, այնպես չի, որ տենց ընտրում եմ ու չգիտեմ ինչ, այդ էլ իմ համար վերլուծության հետ, օրվա գյուղական վերլուծության հետ կապված, այսպես ճիշտ ձևակերպումներ հուշող գործոն ունի երաժշտությունը, այնպես որ ուրիշ ոչ մի ենթատեքստ չկա, այսօր ցավոք սրտի ստիպված եմ լինելու անդրադառնալ մեր ներքաղաքական բավականին ծածր մակարդակի երևույթների, շատ-շատ միշտ ինձ գրում են, էլ հերիքա զարմանաս, էլ մի հուզվի, էլ չգիտեմ ինչ, իրականում սրանից առաջ եմ ասել, բայց քանի որ նոր մարդիկ են շատ միացել, ես Հունաստանում գտնվելով, եւ նաեւ խնդրում եմ նրանք, ովքեր իմ էջ միանում են, որ ինչ-որ մեկի անունից մի քիչ այտենց շպիոնավարի բան, սաղջիկ որտե ցախիա խոսում բան այս կոմենկոմ, ես Աթենքից եմ խոսում, ժողովրդավարությունը ծնվել է Աթենքում, այլ ոչ թե Սորոսի ուղեղում, ես խոսում եմ այստեղից, որովհետեւ ես ՀՀ քաղաքացի եմ, ու դուք ուզում եք ճաքեք, տրաքեք, մեռնեք, սատկեք, ես դենից չեմ կտրելու, ես խոսելու եմ։ Ու եթե դուք իրոք իմ լայվերը լսած լինեք, դուք իմանեք, որ ես Հունաստանից եմ խոսում, ես ձեզ սենց օգնեմ, մի քիչ օժանդակեմ, 100 միլիոններորդ անգամ կրկնեմ, որ ես ապրում եմ Հունաստանում, որի ճգնաժամը շատ ավելի խորն է, քան Հայաստանինը, խնդիրները շատ ավելի բարդ են, որոշ խնդիրներ ճիշտ նույնությունը ունեն գեոգրաֆական առումով, իրենք նույն տարածաշրջանային, նույն ճգնաժամային մարտահրավերների առջև են կանգնած, այնպես որ հանգստացեք, ինչպես կասեր վարչապետը եւ իր դուստրը, հա, ես ապրում եմ Հունաստանում, այդ իսկ պատճառով ինձ արտարոց, այսպես inspiration, ինչպես է հայերեն, ներշնչանք է տալիս այ նույն մթնոլորտում գտնվող երկու երկրների համեմատականը։ Ինքս համեմատական միջազգային իրավունքի մասնագետ եմ, այնպես որ համեմատությունների համար ուշքս գնում եմ, դրա համար գեոքաղաքականությունը ինքը այսպես it's a tribute to comparison, որտեղ դու ամեն անգամ պետք է համեմատես տարբեր երկրների կոլեկտիվ քաղաքական ենթագիտակցականը, հոգեբանականը, ինչպես է դա ազդում իրենց աշխարհագրական դիրքից ելնելով խնդիրների լուծմանը, ինչպիսի հարաբերություններ են իրենք ունենում մեր երկրի ներսում, տարածաշրջանային մակարդակով եւ միջազգային մակարդակով, այնպես որ ես համեմատելու շատ այսպես հետաքրքիր պրակտիկ փորձառություն ունեմ, այդ իսկ պատճառով Հայաստանի իրադարձություններին անդրադառնալիս տալիս եմ ահա այդպիսի գնահատական, եւ երբեմն շատ-շատ եմ հուզում, որովհետեւ նույն կամ երբեմն ավելի խորը խնդիրների առջև ծառացած հասարակություններում ես չեմ տեսել այնպիսի սրացված անձնական փոխադարձ ապելության, կատարյալ անվստահության, կատարյալ դիլետանտության մակարդակը, որ ես տեսնում եմ Հայաստանում, ու քանի որ ես հայ եմ եւ չեմ ուզում, որ իմ երկիրը այս ձևով դուրս գա տարածաշրջան, այդ ոնց որ գնաս միջազգային մրցույթների, հա, ինչպես եք սիրում դուք հպարտանալ, երբ որ մեր ըմբշամարտիկները դուրս են գալիս եւ իրենք ամբողջովին պատրաստված են եւ դեռ մի բան էլ թշնամուն վերցնում են, այսպես շանսատակ են անում, Եվրոպայի չեմպիոնշիփ են, հա, չեմպիոն են դառնում, Եվրոպայի մրցաշարեր են հաղթում, օլիմպիական մրցաշարեր են հաղթում, այլ քաղաքական առումով ներկայիս Հայաստանը դուրս է գալիս ըմբշամարտի գորգի վրա ամբողջովին չպատրաստված,
Այսինքն ես որպես հայ դիտորդ, եթե գնում եմ, տեսնում եմ իմ հայրենիքի ըմբշամարտը կամ շախմատի առաջնությունը, ես ցավում եմ, ես ուզում եմ, որ ինքը հաղթի, ես տեսնում եմ իր քայլերը, ես տեսնում եմ իր կատարած աշխատանքը, այդ մարզիկի, իր անցած ճանապարհը, ես տեսնում եմ ինչերը ներդրվել, ինչպիսի նո էմոցիոնալ, հոգեբանական, ֆինանսական, ամեն կողմը, տեխնիկական, հա, ուզում եմ, որ ամեն ինչ լավ լինի, ու երբ որ տեսնում եմ չպատրաստված մարզիկի, որին վերցնում գորգին են տալիս, ծեփում են ասֆալտին, փռում են ճամփեքին, ծիծաղում են իր կատարյալ անպատրաստվածության վրա, հայ ֆանատը նստած այդ Եվրոպայում, նստած այդ Ամերիկայում, որը դիտում է այս խայտառակ ըմբշամարտը, բնականաբար լաց է լինում, հուզվում է, ինքը ամեն ինչ ուզում է անի, որ այդ մարզիկը նորից անպատրաստ ձևով գորգի վրա դուրս չգա։ Եթե հայ ըմբիշներին համեմատենք այսօրվա հայ քաղաքական գործիչների հետ, եւ համեմատենք իրենց ստեղծած մթնոլորտը, մեկի ստեղծած մթնոլորտը, իրենց մարզական ակումբում եւ մյուսինը տարածաշրջանային հարցեր քննարկելիս, միջազգային հարցեր քննարկելիս, հա, եւ ես Եվրոպայում նստած լինելով ավելի իրավունք ունեմ խոսելու, քան որևէ գլենդելի, չգիտեմ, Ամերիկայի քաղաքացի, նախ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ երկրորդը Եվրոմիության հետ համաձայնագրի միջոցով դա Հայաստանին տալիս է որոշակի պարտավորվածություններ, եւ մենք այստեղ ապրելով, մեր հարկերն էլ վճարելով, այսպես ասած, միանգամայն բավականին արդարացի կերպով ունենք այդ իրավունքը որպես հարկատու քաղաքացիներ, հա, որոշակի պահանջարկներ ներկայացնել, որոշակի նման համեմատականներ եւ զուգահեռներ տանել։ Ուրեմն, ես այդ ձեով եմ գնահատում, որովհետեւ ես տեսնում եմ, որ մեզ ռադիկալիզացրել են, որ ընդհանրապես գունավոր հեղափոխության ենթատեքստի անհրաժեշտություն Հայաստանում չկար, այսօր աշխարհում շատ վաղուց է արդեն, հա, 50-ականներից ի վեր ինքնաբուխ հեղափոխություններ չեն կատարվում, բոլորը ծերուի սպրավեճկաներով են կատարվում, բոլորը կատարվում են եվրոատլանտյան շահերից ելնելով, այսինքն գեոքաղաքական իրողությունը գլոբալ խաղը թելադրողների կողմից։ Դա լինի օլիգարխ տրանսնացիոնալ կորպորացիաների տեր էլիտան, դա լինի ֆինանսական միջազգային ինստիտուտների գործելաոճը թելադրող, տնտեսագետ մտավորական էլիտան, եւ թե այն երկրների էլիտան, որոնք որոշակի գաղափարախոսական, ռազմական, տնտեսական, քաղաքական ծրագրերի են հետապնդում, այդ թվում նաեւ մեր տարածաշրջանում։ Եվ երբ որ ես տեսնում եմ վարչակազմ, որը հպարտանում է, որ նա անգրագետ է, որ այս ամբողջ բարդ գլոբալ քաղաքական տեսլականը իր տանձին է, ինքը թքած ունի, որը խափում է ժողովրդին ասելով, որ սա ինքնաբուխ հեղափոխություն էր, երբ որ այնտեղ ամբողջ Լևոն Տեր-Պետրոսյանական դավաճան տարը, հակահայկական տարը, սորոսական տարի հետ միասին, ահաբեկչական, այդ ինչ որ ուլտրանացիոնալիստ, ինչ որ յարոշի քթի ընկած կեղտի նման ինչ որ մի հատ հավաքածու հավաքվում է, ու ժողովրդին բոլորը ապատեղեկատվության ենթարկելով մանիպուլացներով հոգեհուզականի գալիս են իշխանության, ես դրան դեմ եմ, դրա կարիքը չկար, այո, ռեֆորմների կարիք կա, բայց ռեֆորմների հասնելու տարբեր ճանապարհներ կան, եւ սա լավագույն ճանապարհը չէ։ Այն իրավիճակը, որը ստեղծված է, պետք է ավելի խորությամբ քանդի, կամ եղած լավը թերագնահատի ամբողջովին արժեզրկի վրա երթի ենթարկի, ինչպես որ դա կատարվեց 90-ականներին, այսինքն ամեն ինչ քանդի հասցնի զրոյական կետի, որ նոր հետո կարողանա ինչ-որ բան կառուցել, այդտեղ ոչ մի ինքնաբուխ դեպի բարեփոխումներ, դեպի ազգայինը տանելու կոնտեքստ չկա։ Եվ ես ամեն իրավունք ունեմ դրա դեմ խոսելու, եւ ես ամեն իրավունքը ունեմ իմ էջում արտահայտելու իմ կարծիքը։ Եվ որևէ զոմբի, ով որ շատ կցանկանար, որ ես կոմենտները բացեմ, որ ինքը ստեղ հայհոյեր իր պլինդուսային մակարդակը բերեր, ոչ։ Այդ դրանով դու ապացուցում ես, որ դու օխլոս ես։ Դու երբ որ կդեմոսանաս, նորի մեջ կկարողանաս մտնել։ Որտեղ տեսնում եմ ինչ-որ շեյր են անում ինչ-որ խմբերում, նեղանում են, որ չեն կարող իմաջում ինձ հայհոյեն։ Եթե դες դուր ա գալիս, այդ վերաբերմունքը դու կարող ես ձեր դուրը բացել, թող ուրիշ մարդիկ փողոցայինները թող մտնեն ձեր տուն, ձեզ ու ձեր ընտանիքին հայհոյեն։ Դա ցույց է տալիս թե ձեր հոգեբանական այսպես թեր զարգացվածությունը, եւ թե մտավոր, եւ թե օխլոս է ձեզ կարգավիճակ է տալիս որպես օխլոսի, որովհետեւ դուք ընդհանրապես ընդունակություն չունեք դիմացինի կարծիքը լսելու։ Որտեւ Նիկոլը դուս եկավ հրապարակ ու գոռաց, որ ցանկացած ոք, ով ունի ձեզնից տարբերվող կարծիք, դուք պետք է պրոստը վրա երթի ենթարկեք։ Օխլոսավարի։ Օխլոսը հին հունական դեմոկրատիայում այստեղ ծնված, այս քաղաքում, որտեղ նստած տեղ խոսում ես, մարաթոնսի ճանապարհի վրա է, ստեղից հինավուրց, ստեղ չկա ժողովրդավարության ծնունդի կապակցությամբ։
դա այն զանգվածն է, որը քվեարկելու իրավունք չունի, բայց կարա պրոստը կարծիք հարցնի։ Այսինքն ես որպես դեմոս այդտենց աղորայից այդ բազար բրաղ ժողովրդին չեմ թողնում, որ ինքը գա այստեղ ձայնի իրավունք ունենա։ Ձայնի իրավունք ունենալու համար դուք պետք է գրագիտության ցենզ ներկայացնեք։ Իմ կտրվածքով, իմեջով։ Ես ձեր էջ չեմ գալիս, չէ՞։ Ուրեմն դուք էլ իմեջ մի եկեք։ Եթե եկել եք, ուրեմն լսեք։ Եթե ես ձեր էջ գամ, ուրեմն ես իմ ժամանակը տրամադրում եմ, միջոցը տրամադրում եմ, եկել եմ լսեմ։ Եվ այդ դեպքում էլ նույնիսկ ես դա կընդունեմ որպես այլ տեսակետ, երբևէ ոչ մի անձնարժանապատվության դեմ ոչինչ չեմ գրի։ Ես չեմ գա ինչ-որ մեկի էջ, որպեսի հայհոյան գրեմ։ Դա նշանակում է, որ դուք չմարթեք, որ դուք օխլոս եք, որ դուք քվեարկելու իրավունք չպետք է ունենաք։ Որտեղ իրավունքների եւ պարտականությունների համապարփակ համակարգ գոյություն ունի ժողովրդավարության մեջ, դա ամրագրված է մեր սահմանադրությամբ, ինչ դուք ոտնահարում եք։ Ձեր ազատությունը վերջանում է այնտեղ, որտեղ սկսում է իմը։ Ոչ մի աղբ իրավունք չունեք վերցնելու ձեր աղբը, վերելու թափելու իմ էջ։ Մարդը իր աղբին պետք է տեր կանգնի, դա է դեմոսը։ Դեմոսը պետք է իր հարկերը վճարի, բանակում իր ծառայությունը կատարած լինի, պետության հանդեպ որևէ պարտք չպետք է ունենա, նա պետք է երկրում ինչ-որ գործ արած լինի, որպեսի քվեարկության ձան ունենա։ Դա էր հին աթենքի օրենքը։ Այնպես որ այն բոլոր դպրոցական տարիքի երեխեքը, այն որ բոլոր այն հայերը, ովքեր Ռուսաստանի, Հունաստանի, նույնիսկ հա Ֆրանսիայի, Անգլիայի, Գերմանիայի, Ամերիկայի պասպորտներ եք վերցրել, դուք ուրիշ երկրների քաղաքացիներ եք, ես որպես մեկ երկրի քաղաքացի, ես այդպես եմ ընտրել իմ կյանքի համար, այդպես է իմ համար ճիշտը, հա, դուք իրավունք չունեք առավել եւս իմեջ գալ, դուք չեք կարող այդ արտոնություններից օգտվել այդ երկրներում, որտեղ ապրում եք, իսկ Հայաստանի դեպքում ասեք, որ անկուլտուրական, անգրագետ, անկիրթ պահվածքը, հայհոյանքներով ինչ որտեղ նստած լինելով, մարդկանց հրահրելով հայհոյանքներով, կեղծ տեղեկատվություններով մանիպուլյացիա ենթարկելով, ասեք, հելե գնացեք փողոցներ, սրան այս արեք, նրան այն արեք, դուք դրա իրավունքը չունեք։ Ինչպես որ ձեր ապրած երկրներում դուք պետք է համապատասխանեք այդ երկրի սահմանադրությանը ու կաթվի պես վերընկացեք ձեր տեղերում, չասեմ մկանպես, ծակերում, հա՞։ Ուրեմն դուք մի մտածեք, որ ձեր ապրած երկրի սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության երկրի սահմանադրությունից ավելի փոփուշ թութուշ է, կամ այդտեղի ոստիկանությունը Հայաստանի ոստիկանությունից ավելի փոփուշ թութուշ է։ Հարգել սովորեք ձեր երկիրը, որտեղ էլ որ գտնվելիս լինեք։ Ու այդ հարգանքը սկսվում է իմ տարածքից։ Երկրի հանդեպ տարածքը նշանակում է մնացյալ քաղաքացիների կարծիքների հանդեպ ունեցած ձեր հարգանքի դոզայից, այդտեղից է սկսում։ Ու ես այս վարչակազմին դեմ եմ, որտեվ հենց այդտեղ են իրենք խփել։ Հենց այդտեղ, որ ոչ մեկ ոչ մեկի չհարգի։ Այդ սև ծաղկեպսակների օրը, այդ ձեր դմդմփուն, այդ էշությունները, այդ ոչ մեկ հարց չի տալիս, ովքեր են կանգնած բեմին իմ դիմաց։ Ոչ մի օր ոչ մեկը հարց չի տվել։ Եվ կեղծ եւ շաբլոն ենթադրությունը, որ կատարում եք այն համոզմունքով, որ եթե ես ձեր հավասար չեմ կանգնում փողոցում, չեմ ղժում Սերժի Սերժին ու չգիտեմ ինչ, նշանակում է, ես կողմ եմ այս կամ այն սխալներին։ Ոչ։ Ես ի տարբերություն ձեզ սխալի լուծման եղանակներով եմ միշտ հանդես եկել, անկախ նրանից, որ վարչակազմն է եղել, ու ի տարբերություն ձեզ շատերիդ, այն վարչակազմը, որի հետ համաձայն չեմ եղել, ես չեմ գնացել այդ պաշտոնի, չեմ հասել ու ոչ մի բան չեմ արել։ Ես այսպես ոչ մի կոպեկ չեմ վերցրել։ Բայց ես չեմ թողնի որևէ մեկը, այ այս իր անձապաշտության, այս իր վակխանալիան, այս հայհոյանքի հեղափոխությունը թարգմանի որպես կատարյալ իրավունք, բացարձակ իրավունք պետությունը քանդելու։ Դարը մեկ հայը իր ձեռով իր պետությունը քանդում է, հետո նստում է ուրիշին է մեղադրում։ Ու ես չեմ ուզում, որ դա լինի։ Ու ես ինչի՞ էսպես սկսեցի, որովհետև այսօր կարդում եմ Թրաշամանուկ մի падգամավորի, ես չգիտեմ ինքը ինչպիսի գիտելիքների տերա, չգիտեմ ինչ, ես գտնում եմ, որ բոլոր падգամավորները, վարչակազմի բոլոր անդամները, ցանկացած պետական պաշտոնյա այս վարչակազմի օրոք, իրենք բոլորն են մեզ պարտք, ես երբեք չեմ քիսի իրենց այդ մտածելակերպ պահվածքը, իբր մենք իրանց պարտք ենք, որտեղ իրանք ինչ որ մեկից ինձ ազատել են, ինձ ոչ մեկ չի բռնացել։ Ոչ մի վարչակազմ, դուք եք բռնացել սպառնալիքներ, զոմբո բազարներ, զոմբո հայհոյիչներ, հայիվ հայհոյուղիներ, ուղարկելով իմեջ ինձ սպառնալով։ Մինչև հիմա ես երևույթը չի եղել, ոչ մի հայկական տիրույթում, ոնց չի, որ ես սենց բան եմ էլի, հենց հեշտ մարդ եմ, հա։ Ու այսօր ես կարդում եմ Թրաշամանուկ մի այսպես մեծ պատգամավորի խոսք,
որը բողոքում է իր հարևան բազմազավակ երեխաների հայր, բազմազավակ ընտանիքի տեր Պողոսի անգրագիտությունից, ցանկանալով արդարացնել ամուր սարի վերաբերյալ իրենց վարչապետի կատարած որոշումը։ Նախ է ձեր վարչապետի այն մի տեղը մտնելը անընդունելի է, որովհետև խորհրդարանական ժողովրդավարության դեպքում իբրև վարչապետը պետք է ամեն ջան գործադրի, որ ձեր այն մի տեղը մտնի, բայց դուք սաղը իրար այն մի տեղը մտած այսինքն ինչ որ գոյակցություն եք դարձել, հա, ինչ որ մի մարդ իրան աստված եւ թակավորը նշանակել, իրականիկը իրան թագուհիա նշանակել, իրանց աղջիկը սաղ ազգին ինչ որ sense բարոյական ինչ որ խրատներ տալու մեծ գործի չի նշանակել, իրանց մոտ սաղը տես նշանակ ինքնահրճակվողի է, այտենց ինքնահրճակվում են իրանք։ Եվս մեկ բան, որ ոչ Հունաստանում կտեսնեք, ոչ Լիբանանում, ոչ միտեղ չեք տեսնի, որ վարչապետի ընտանիքը ասենց հելնի թռնի երեսիտ, ամեն օր ստատուսներով ու չգիտեմ ինչերով, դիշովի, այսինքն խոդերով։ Ինքը պետքա ամուր սարի կապակցությամբ կամ կատարի իր օխլոկրատիկ երթումը, որ ամեն հարց երկրում լուծվում է, հրապարակում հավաքվելով իր էգոն շոյելով, դմդմփու գորալով, ընդհանրապես մասնագետներին չլսելով, որտեղ եթե մասնագետների կարծիքը իրենից տարբեր են, ուրեմն իրանք սև ռոբոսերժական կրեմլի եսի մինչեր են, հա, ինքնա ասել, ժողովուրդ ջան կհավաքվեք, այս հրապարակում կգորակ, դուք ոնց գորակ, ես այտենց է կանեմ։ Ու այդ գորացողների մեջ եղել են նաև բնապահպանները, որոնց մի մասը սորսականներ են, այն մյուս մասը պատահապաշտներ են, չակերտավոր քաղաքագետներ, դուք չակերտավոր քաղաքագետ եք, որովհետև ինքն իրեն հարգող քաղաքագետը փողոցները չեր հելնի, չեր գորա, որովհետև դուք կտեսնեիք, որ օբյեկտիվ նախապայմաններ հասարակությունը ռադիկալիզացնելու չկան, եւ դուք կհասկանաք, որ 3 միլիոնանոց երկրում մարդուն մարդու դեմ հանելը դա շան տղություն է, այդ ոչ մի օյախ նորմալ սովորած հասկացող քաղաքագետ դրան կողմ չի լինի։ Ու չի ասի, դե ժողովուրդը ոնց ընտրելա, ես էտենց ընդունում եմ, ոչ։ Քաղաքագետը, բժիշկը, իրավագետը, իրենք բոլորը պարտավոր են, հա, մտավորականների մասին էլ չեմ ասում, բայց դե մտավորականները ունենք այն ինչ որ ունենք, երբեմն իրանք այդքան էլ մտավորական չեն, դրա տարը ռյով կարելի է փոխարինել։ Համենայն դեպս դուք պարտական եք, ինչպես որ բժիշկի մոտ մեկը որ գալիս է, եթե ինքը ունի քաղցկեղային բջիջներ, բայց իրան ինքը հələ որ լավ ազգում, բայց դու պետքա բժիշկ հալով ասես, չէ, ցավը տանեմ, այս բջիջները պետքա հեռացվեն, այս սխալը, եթե դու հիմա այս թողնես, սենց ալնելու, նենց ալնելու, այդ կարող է այդ պահին այդ բժիշկին կատի, այդ հիվանդը, չգիտեմ, այս կանի, այն կանի, բլա բլա բլու բլու, բայց պետքա բուժել։ Ու ես գտնում եմ, որ ես որպես գեոքաղաքական, այսպես տեսանկյունից, գլոբալ այս խաղերի տեսանկյունից դիտարկող ես ամեն ինչի մասնագետ, ես դեմ եմ եղել դրան, ես դեմ եմ բոլոր գունավոր հեղափոխություններին, ոչ միայն Հայաստանում, Սիրիա, Ուկրաինա, Եգիպտոս, Թունիս եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես այս բոլորին դեմ եմ եղել ու հիմա այս մի դասակարգ կա, որով դրուք բնապահպան ա դարձել ու դուք ավելի շատ բնապահպանակ եք հիշացնում, որովհետև սրանք պատահապաշտներ են, որոնք օգտագործում են այ մեր պարոն Պողոսների անգրագիտությունը, չասեմ, ես միամտությունը ասեմ, միամտությունը, որովհետև իմ հարգելի հայրենակիցներ ջան, երբ որ դուք տեսնում եք ինչ որ մեկը ձեզ երկնքից աստղեր ա խոստանում, երկրից լուսին ա խոստանում, տնտեսական թռիչքաձև աճ ու չգիտեմ ինչ, դուք չպետք է հավատաք, դուք չպետք է ձայնը տաք, դուք պետք է հարցնեք, դա ո՞նց ես դու անելու։ Ու ինքը չի կարա ասի, որովհետև իմ ուղեղում ես այտենց որոշել եմ ու ես ու կնիկս 15 տարի անդած զրպարտություն են գրել, որ Քոչյանը 7 միլիարդ ունի միտեղ։ Դու պետք է ասես, դու տեսել ես։ Այդ որտեղ է գրված, փաստարկներ ունես, այո։ Դու հիմա իշխանական ընդդիմության մաս ես, այո։ Դու parlamentum տեղ ունես, այո։ Ինչու դատական գործեր չես հարուցում։ Դու դատական գործը հարուցի, ես տեսնեմ այդ ո՞ր մի դատավորն է, որը քո դեմ է աշխատում, ու ես գամ քո կողք կկանգնեմ, դեմոսը այդպես կվարվի, դուք իրանց պետքա քննության դնեք, այսօր իրանք են մեր ազգին դնում քննության, Սփյուռքում լինենք, Արցախում լինենք, թե Հայաստան, սաղս իրանց ինչ-որ բացատրություններ ենք պարտք, ինչ-որ մայրամիկ պետքա դու զգա ու մեզ ասի, որ դե գիտեք ինչ կա, հանգիստ նստեք տեղներդ, ինչ-որ մայրամիկի փեփրուշ մեր պետքա հելնի ասիս ու հաթակ չեմ գալու, կգաք փողերը կմուծվեք։ Չի կարելի այ այս ձևով, պարոն Պողոսներ ջան, պարոն չգիտեմ ինչեր, Վալոդներ եւ տիկին Սիրուշներ եւ տիկին Լաուրաներ ու չգիտեմ ինչ, պետությունը հոգեհուզական հենքի վրա չի կառուցվում, չի կարելի,
Ու ոչ մի էս քաղաքագետ, որ հիմա ասես դուրս են եկել, դուք էլ ենքան այդ մարդու նյութերը, դուք տեսել եք, որ սաղ սրանք հեղափոխության կողմ էին, կամ այդ մտավորականները 4 հոգով, 5 հոգով, 6 հոգով լայվ են մտնում, որ ամուր սարի վրա սկան ու չգիտեմ ինչ, հոսկալով չի, այն մեկը գիր գրողը, այն մեկը բանասերը, այն մեկը չգիտեմ դերասանը, այն մեկը բիսպիցի մինուտ, մի օր էս մի մասնագետն է, մի օր էլ մի մասնագետը, լայվեր են մտնում ձեր հոգեուզականի վրա խաղալով, որոնցի իրանք սենց կես ժամվա մեջ դարել են ամուր սարի բնապահպանության ինչ-որ բան, մասնագետ, այս երկրում երկրաբան չկա, փորձագետ չկա, ինչ-որ, ես լսում եմ օրինակ մասնագետ փաստաբանների, մասնագետ իրավաբանների խոսքը, որ ես չեմ կարծում այս դերասան գրող բանասերները կհասկանան։ Ցավոք սրտի, Մայսրոբ ջան, ես տեսնում եմ, ես ուղղակի ապշած եմ, անենց մի հատ խոսում են ու ամեն ինչ փողոցան են, ամեն ինչ փողոց, ամեն ինչ, ամեն մեկը իրանց ռեյտինգ, քանի 1000 հոգի լայվը նայեց, քանի 100 հոգի լայքը սեղմեց ու չի գիտեմ, դուք մեք նայեք, դուք ինչ եք անում երկրին այս մի տարվա մեջ, ինչ եք ասել, այդ ոնց այն ժամանակ Պողոսը օքեյ է, այսինքն չմասնագիտացված իշխանություն բերի իշխանության, որ հիմա էլ շուրգած, դա Պողոսը անգրագետ էր, ուրեմն այն ժամանակ էլ անգրագետ եղել, ուրեմն մանդատդ վայր պետք է դնես, ուրեմն վարչապետը, որը չի հարգում հանրային կարծիքը, մանդատը պետք է վայր դնի, ինքը պետք է հրաժարական տա, իսկ եթե ինքը իրոք գտնում է, որ ամուր սարը նորմալ է շահագործման համար եւ հանուն պետության շահերի բլա բլա բլա, ուրեմն ինքը իր մեջի դեղին մամլո խմբագիրը եւ իր մեջի հեղափոխականը, այսպես կոչված փողոց փակողը, պետքա դուրս գա մեղայական հայտարարությամբ, ներողություն խնդրի, փողոց փակելու ժամանակ մի ամբողջ ժողովրդի սուտ խոսալու համար եւ ասի, որ ինքը ի սկզբանե սուտ էր խոսում, եթե իր տված գնահատականը օբյեկտիվ է, հա, ըստ այս լիբանանյան խորհրդատվական գործակալության տված փորձագիտական այս ամփոփման, որ այդպես էլ կա, որ միշտ այդպես եղել, Լիդիանը Հալալ Զուլալա, Մաքուր այս կոմենկոմը, ինքն էլ դրա հետ համաձայն է, ուրեմն ինքը այն բոլոր զրպարտությունների համար, որին որպես ընդդիմադիր գործիչ, որպես լրագրող, որպես փողոց փակող ինքը ենթարկել է այլ իշխանավորների, այլ ժամանակաշրջանի իշխանավորների, ոչ միայն ներողություն պիտի խնդրի, այլ նորմալ երկրի պայմաններում, իր կնգասած, իր սիրած Շվեյցարիայի պայմաններում, ում որ զրպարտել է, պետք է իրենց դեմ դատական գործ արուցի զրպարտության համար եւ ստիպի բարոյական պատճառած վնասների համար իրենց փոխհատուցում տալ ամբողջ ՀՀԿ-ին եւ Արմեն Սարգսյանին որպես այդ ընկերության տնորեն, և Լևոն Տեր-Պետրոսյանին, որի օրոք կատարվել է այս ամբողջ վակխանալյան, այս սեփականաշնորհումը, վաճառենք սրան, վաճառենք նրան, բոլոր զրպարտությունների համար, ոչ թե ինքը հիմա շեղում է, ինքը իր մայրամիկով, իր էշեր ստատուսներով, իր հիմարագույն լայվերով, ոտև ռեյտինգը ընկած է, ոտև պալյուբոմ ու ինքը դուս է գալիս ստախոս, կամ ժողովրդի կարծիքը պետք է հարցնի, ինչի դեպքում, կրկին անգամ, ինչպես որ ազգային ժողովի արտահերտ ընտրությունների դեպքում ընդհանրապես հապճեպության, հապշտապության կարիք չկա, այսինքն որպեսի գրագետ որոշում կայացվի, որպեսի ժողովուրդը, նույնիսկ եթե հանրաքվե լինի, այո, որպեսի գնա հանրաքվեի եւ գիտակցված որոշում կայացնի, դրա համար դու պետք է նախ կրթես, դա է հանրաքվեների իրավական ենթադրականը, որ առանց այսպես լիարժեք գիտելիքների, առանց լիարժեք համապարփակ հանրային քննարկումների հանրակվե չպետք է լինի, եւ սա այնպիսի բարդ խնդիր է, որը միայն ամուր սարի հետ կապված չի, սա կապված է ամբողջ երկրի տնտեսության զարգացման տեսլականի հետ, ինչի իր հերթին ենթահամակարգային է հանդիսանում, երբ որ համեմատում ենք մեր ազգային գլոբալ խնդիրների լուծման ծիրի հետ, բայց երբ որ գալիս ենք, արդեն հասնում ենք այս կետի, մենք տեսնում ենք, որ իշխանության են բերել, հա, այս անգրագետ Պողոսները իշխանության են բերել այնպիսի մի կուսակցության, որը ոչ մի գաղափարախոսություն ազգային որպես այդպիսին չունի, եւ ամեն անգամ, ամեն խնդրի շուրջ ինքը մի միայն այսպես փողոցային եւ պարակտողական ալիքների առիթ է հանդիսանում, այսինքն ինքը կոնստրուկտիվ մասնագիտացված լուծումների ոչ մի պաշար չունի իր շարքերում, քանի որ վերին ազգային գաղափարախոսական հենք չունի եւ դրանով հպարտանում է, եւ դուք այսօր իրանց կուտն եք ուտում, ոչ միայն ես էլ Ստամբուլյան կոնվենցիային կանդրադառնամ, դուք մի հատ տեսեք, ինչպես սորոսականներն ու ծռերը
միահամուռ կերպով սկսեցին իրեն ուրեմն սպառնալ, տերորի ենթարկել այդ նույն քայլարածներին։ Ես իրենց ուժ ոչ մի բառով երբեք չեմ դիմելու, ես դեմ եմ ՀՀՇ-ից, ՀԱԿ-ի վերածված, ՀԱԿ-ից, ԿՊ-ի վերածված, ԿՊ-ից իմ քայլի վերածված, այս մոխրագույն զանգվածին, իրենք երազային սև կամ սպիտակ լնեին, երազային։ Սևն էլ սպիտակն էլ ենթադրում է գաղափարախոսություն, այս գորշ մասան, ինքը ուրեմն շատ մեծ նվերը արտաքին քաղաքական ուժերի համար, շատ մեծ նվերը, ուղակի թե անուղակի։ Իրենք միացան ծրերի մեջ Պապյանը, չգիտես ինչի, հայտարություն է անում, որ Ամուրսարը շատ ավելի կարևոր է, քան Արցախը, ոչ չի հասկացա Արցախը ստեղ ինչ կապ ունի։ Ու ինչի է, այն մյուսը, մեկը մյուսին բացառում, այս արևմտյան, այս ձեռագիրը, սորոսական ձեռագիրը, եթե գումարը տրամադրվում, որպեսի բանակը զարգանա, ռուսական ռազմաբազան մնա, Ռուսաստանի հետ ճիշտ ռազմաստրատեգիական զարգացումների ծրագրում ունենանք հավելյալ սպառազինություն, ուրեմն սա նշանակում է, որ հզոր բանակի դեպքում բացառվում է, որ երկիրը ունենա մարդու իրավունքների ճիշտ հենք, սոցիալ-տնտեսական զարգացման ճիշտ հենք, սաղ սխալ ալնելու։ Մեկը մյուսին բացառում է, որ եթե ունենաս ճիշտ քո եկեղեցու դրվածքը, քո հավատքը, քո ավանդական ընտանիքը, սա հակասում է, որպեսզի մենք ունենանք առողջ 21-րդ դարին հարիր ընտանեկան կառույցներ։ Թե ասա, որն է 21-րդ դարի ընտանեկան կառույցը, գնացեք Շվեդիա մանեկեք, եկեք ինձ ցույց տվեք, հետո կխոսակ։ Հիմնականում խոսում են Շվեդիայում ուրիշ ձև մանեկացները, այդ էլ մի կողմ։ Մեկը մյուսին չի բացառում, չի բացառում, որ դու ունենաս հզոր բանակ, հզոր հավատք և ունենաս ճիշտ սոցիալ-տնտեսական նպաստների համակարգով, աշխատատեղերի ապահովման կտրվածքով զարգացող ընտանեկան բջիջ։ Մեկը մյուսին ընդհանրապես չի բացառում, չի բացառում, որ առանց Արցախի հարցին կպնելու դուք Ամուրսարում ինչ-որ գլոբալ տնտեսական հարցեր լուծեք, քոթակելով ԼՏՊ-ին, որ այս ամեն ինչի սկզբնաղբյուրն է, կամ թոթափելով ամերիկյան, անգլիական լուծը, որը թիվ մեկ շահագրգռվածն է, որպեսի մեր պաշարները ստեղից դուրս գան, պտտվեն, չվեն ուրիշ երկրներ, առանց մեզ գումարներ թողնելու։ Ես չհասկացա, ինչի են իրանք ընդհանրապես Արցախի հարցը կապում Ամուրսարին։ Այս նույն ուժն է, որը Արցախի համար յանընդհատ դոշ էր ծեցում, գնացյալ Արցախը պետք է Հայաստանի մարզ լինի այս կոմենկոմ, հա՞։ Միջազգային իրավունքը ամբողջովին այսպես վրա երկի ենթարկելով, այդ պրոցեսների մասին գրագիտության ոչ մի աշխատանք չտանելով, այլ օգտագործելով Պողոսների անգրագիտությունը, հոգեհուզականի վրա ինչ-որ պոետներ են դնում, ինչ-որ ազգագրագետներ, ինչ-որ ես իմ Սորոսի ֆոնդի քթի ծնգած ինչ-որ էակներ, որ սենց հելնեն ասեն, այո, Արցախը մերը պետք է լիներ, բայց ձաձա էս ինչ, ձաձա էն ինչ, ձաձա էն ինչ, վայ մի ռոպե մի հատ Բոլտոնի սպիսը կմի հատ նայեմ, հա էլի, հա, գեներալ էս ինչ անը, գեներալ էն ինչ անը, գեներալ էն ինչ անը, չեն թողնում, որ Արցախը միանա Հայաստանին, ուրեմն գեներալներին հանում ենք, հաջորդ օրը Արցախին միանա ացնում ենք։ Այս ստերի տոպրակ ուսացություն է լեզուս չի վրում սրանց անվանեմ, այս աչակողմյանները, սորոսականները ձախակողմյաններն են, էքստրիմ դրսից, սրանք է աչակողմյաններն են, էլի էքստրիմ, էլի դրսի օրակարգով, իրանք ավանդական ոչ մի խմբի մեջ չեն մտնում, իրանք դասական պետության կառուցվածքի մեջ, իրանք ոչ մի ձև չեն մտնում։ Դա համար անընդհատ իրանց անվանում են արտախորհրդարանական ինչ-որ ուժ, իրանց անվանում են չհամակարգված ինչ-որ քաղաքացիական շարժում, որ ասում ես գրողը սևցա, մի հատ ընդդիմություն դարի, մտի պարլամենտ, տենամ ոնց ես երկում, ու մտել ես սաղ պարլամենտը վերցնել, շատ վատ ես երկում, շատ վատնա ձեր երկը, Թագուշին վերցնենք, Բաբկենին վերցնենք, Լուլուշին վերցնենք, ում վերցնենք, սխալ երկեր եք, ու բաբշե կակոֆոնի է, էլի, չկա այնտեղ ոչ մի հարմոնիա, ոչ մի բան չկա։ Այս վիճակում մեկ էլ դուս է գալիս այսօր Նիկոլը ու տրամադրում է հարգելի Պողոսներ, Լաուրաներ, Վալոդյաներ, ձյադյաներ, ծոտյաներ, տատիկներ, պապիկներ, ովքեր որ Նիկոլի իշխանության գալը հնարավոր դարձրեցին, 33 միլիոն դրամ է հատկացնում սորոսական կազմակերպություններին, 70,000 ԱՄՆ դրամ ՀՀ բյուջեից, հա, պահեստային ֆոնդից կարծեմ, որպեսի Արցախում կայանալիք նախագահական ընտրություններին Սորոսի վաստակները գնան եւ այսպես կոչված չեզոք դիտորդություն իրականացնեն։ Այսինքն այնտեղ, որտեղ թուրքը չկարողացավ մտնի, այդ դիտորդները տրոյական ձիեր են,
Okay, իրանց մտցնում ես Կոսովո, իրանց մտցնում ես Սերբիա, իրանց մտցնում ես Հունաստան, մտցնում ես Կիպրոս, մտցնում ես Սիրիա, մտցնում ես Գրողուսևցա, որտեղ դու քո հարցերն ես ուզում լուծես, իրան գալիս են, սա խառնում են իրար։ Տեղեկատվական իրանց միջոցներով, իրանց տարբեր էս մեթոդիկաներով, էս փողը տալիս են, որ իրանք ինֆորմացիոն պատերազմը իրենց մտածածով, այսինքն զրպարտություններ սարքելով այս կամ այն տեխնացուների վրա, որպեսի Նիկոլի Սիրած գունավոր հեղափոխությունը, այսինքն ինքը ԼՉԲ-յությամբ զբաղված, կարճ կոնկրետ ասեմ, իր ԼՉԲ-ի վիճակները գան եւ ներթափանցեն Արցախ։ Բյուջեից գումար է տալիս սորսականներին, որ իր դեմ ամուլսարի հարցով ինչ որ վախխանելա չկազմակերպեն։ Ու մեր ԱԱԾ-ն հələ որ չի զբաղվում Սորոսի կազմակերպություններին Հայաստանից դուրս հանելով։ Ինքը պետքա իրան դուրս հաներ։ Ակտո իխ պուստիտ, այ իրանք արդեն կան, իրանք արդեն Ստեփանակերտում ունեն իրանք քույր կազմակերպությունները։ Հիմա փողը ստանալու է։ Մամլո միջոցներ են բանալու, որ ես դրանք մամլո միջոց չեմ կարա հայտարարեմ, YouTube-ի ալիքներ են բացելու, Facebook-յան տիրույթներում fake edge-եր են բացելու, ընդհանրապես ինտերնետում fake newsmaking, SPC site-ը ըն բացելու, որտեղ ոչ խմբագրի անուն հեռախոսի համար կա, ոչ ժուրնալիստների անուններ կան, ոչ մի բան չկա։ Ու առավոտից իրիկուն նյութեր են սարքելու գեղցիների ձենով, Աննայ Գրաս տեքստերով, որ սրան նրա վրա ցեղ շպրտեն, ժողովուրդն էլ նայելույա, որ YouTube-ում աման հələ տեսեք 250,000 հոգի նայելա, ուրեմն էս ճիշտ է։ Ատենց մի երկու քոր կոպեկը կգցան այնտեղ գլենդելից քիսոն կվորնա, այն մի անդոնը կբնգստա Արցախի դեմ, այ այդ ձևով կուզենան խառնեն։ Հասկանում եք ինչա կատարվում։ Էլ ես չգիտեմ ուրիշ ոնց ներկայացնեմ։ Ես ներկայացրել եմ տարբեր երկրներում այս կազմակերպությունների փակելու հիմնական, այսպես, ուղղությունները, սահմանադրական կարգի խախտում եւ անվտանգության նորմեր, հա՞։ Ազգային անվտանգության սահմանման եւ սահմանադրական կարգի սահմանման շրջանակներում իրենց արգելել են։ Սորսը վարցախ էքսպորտ են անում, Սորսը վարցախ էքսպորտ են անում։ Այո, եվ սա է եղել իրենց հիմնական նպատակը։ Ի սկզբանե ես որոշել եմ լայվեր անեմ, որպեսզի անընդհատ խոսեմ միջազգային գեոքաղաքական խաղերի կտրվածքում Հայաստանը ներկայիս վարչակազմով դիտարկվում է որպես ամենաթույլ օղակը, որի վրա կարելի է ճնշել, որոշակի փոփոխություններ իրականացնել իշա իրենց դարավոր պարտներների, հանդինս Ադրբեջանի, Թուրքիայի, Իսրայելի եւ ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիայի։ Ամենա Էժանն է նստում Նիկոլի ձեռով, 70,000 տաս մի հատ ցրս չրզկված դանչիկի ձեռը, քշես Արցախ, որ նստի ինչ որ դիտորդություն անի, քանթե միլիոնների, միլիարդների վրա նստած օֆշորիզացված ու արդեն իրաց դուդուկի տակ պարող Ալիևների զնդանում, փորձես ինչ որ եսի մինչեր սարքես ու իրանց համոզես, որ արի դու մի հարցակվի։ Ու իրանք պալյուբոմ ու հարցակվելու են։ Ատենց բան չկա, դու Թուրքիին միտիս 10, ինքը չկա 10 ճուզի։ Այսօրվա Իդլիբը ձեզ օրինակ։ Ու ոչ մի Ռուսաստանի հետ համաձայնություն քեզ չի ազատելու դրանից, ոչ մի Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ համաձայնություն քեզ չի ազատելու դրանից։ Իդլիբի քրդերը ամերիկյան Պենտագոնի հետ են աշխատել, իրաց թվացել է հեսա իրանք մարտամեջ են դուրս գալու, դառնան պետություն։ Ու այսօր սկսվում է իրանց առաջին օրը, համատեղ ամերիկյան, թուրքական, այս Իդլիբի զոնայի վերագրավման օպերացիաները սկսվել են։ Ոչ մեկ ձեզ չի խղճալու, ոչ Դանչիկ եղի, ինչ Գրողուսև չա, Սավչիկ եղի, ուզում ես Լարիսիկ եղի, ուզում ես Գյորմամիշ եղի, ուզում ես Զարա Բաթոյան եղի, ինչ ուզում եք եղեք։ Այսինքն, երբ որ մեր նման պատերազմող երկրում ես կարդում եմ քաղաքացիների կոչեր այդ փողոց փակողները, ովքեր թքածուն են ազգային անվտանգության, պաշտպանության, սահմանների գեներալների վրա, դու հասկանում ես, որ այդ պետությունը, որը թքում է այս ինստիտուտների վրա, ինքը երկար չի մնում ոտքի։ Այդ կյանքի օրենքն է մեր տարածաշրջանում, այդ կյանքի օրենքն է։ Ես չեմ հասկանում, ինչպես կարելի է ընդունել, որ իրանք գումար տան։ Ու դա կատարվում է ԿՊ-ի ձեռքով, իմ քայլականների ձեռքով, այսօր սաղն է սկսված էին, փողը ստացան, ձենները կտրեցին, փողը ստացան, ձենները կտրեցին։ Կապտամազիկ ասուլի մակարդակով Արցախի հարց են ուզում լուծեն։ Այսօր քիչ են խոսում, այսօր ով ամուլսարը հիշեց, 3 օրը դոշ են ծեծում սաղ, այսօր ոչ մեկ չի խոսում։ Հենա ծռերը միանում են սորսականներին, գնան փողոցը փակեն, հեղաշրջում անեն, չգիտեմ ես ինչ անեն, այսինքն իրենց տերերի ձեռագիրը չեք տեսնում իրանց պահվածքում։
Չեք տեսնում բոլորն էլ այս երեք կողմերը, այս ԿՊ-ն, Սորոսականները, ցրիստները, այս սաղ, այսինքն ես գոզդեպի ծերուի, Իսրայելի, այս սիրուն մենեջմենտի տակ են։ Ուղղակի լինի թե անուղղակի, եթե դուք այդ կառույցներում եք աշխատում, կարող ասեք հիմա քմծի ծախտակ։ Ես ցավում եմ ձեր համար, որովհետև այդ թելերը, որ այսպես կապածա, չեք տեսնում։ Կամի չտեսնելու եք տալիս, քան մարդիկ կան, լավ է տեսնում են, լավ էլ նպատակաուղված ձևով, ու դրա համար պատահական չէ նաև երեքվա Սաակաշվիլու արտահայտությունը, հայտարարությունը, թե բա դուք գժվել եք, Արցախ եք խոսում։ Ադրբեջանի տարածքային այսպես ամբողջականությունը ոչ մեկ հարցի տակ չի դնում, չգիտեմ ինչ, ասա շաշ։ Այդ երբ Արցախի հարցը ընդհանրապես Ադրբեջանի տերիտորիալ ամբողջականության տարածքում եղել, հիմարի մեկը։ Մենք որ անկախ ենք, դու որ գրողի գյորմամիշներ։ Ու այս սաղը սորոսականների ձենն է ինքը արտահայտում, այն Թիֆլիսում վերընկած սորոսականները, ում թվում է իրանք բիսպիտի մինուտ հաջորդ վարչապետն է լինելու։ Որտև Նիկոլը չլինի, Նիկոլին կտշեն, ուրիշին կբերեն կդնեն։ Իրանք ունեն իրանք կանդիդատուրաները, իրանք հիմնական նպատակը մեզ ուկրաինայիզացիայի ենթարկելն է, որպեսի անընդհատ, ինչպես որ Ուկրաինան 2004 թվականից ի վեր քաոսի մեջ է, այդ նույն քաոսի մեջ մենք վերածվենք, բացառությամբ որ Ուկրաինան շրջապատված է նորմալ երկրներով, իսկ մենք աննորմալ երկրներով, ու մենք ունենք պատերազմի խնդիր, փաստացի պատերազմի խնդիր, եւ գեոքաղաքական տեսանկյունից ՆԱՏՕ-ի համար եւ Պենտագոնի համար եւ թե Իսրայելի համար, մենք եւ թե Սաուդական Արաբիա եւ Թուրքիա համար մենք դիտարկվում ենք որպես մեծ միջին արևելքի մի հատ քյորփա տարածաշրջան, որին լղճել է պետք։ Այ այս է պետք բացատրել։ Ես էլ չգիտեմ ուրիշ, ես ամեն օր դուս եմ գալու բացատրեմ, ես աբսոլյուտն չեմ հոգնում, որտեղ ես չեմ ուզում, որ պատմությունը արձանագրի, որ մենք էշեշ նստած, մեզ եկան ու էլի կոտորեցին, մեզ եկան ու էլի մենք հող կորցրեցին, մեզ եկան ու մենք ոչ մեկս բան չենք ասում, այտենց էշեշ վերընգած ենք, ես այդպեսին չեմ։ Ում դուր չի գալիս, ինչ եմ ես ասում, կգաք 10 տարի հետո կլսեք։ Այդ նույն ԿՊ-ի իմ նախկին ընկերներ, իրանց դուր չեր գալիս, երբ որ ես 2011 թվականին ասեցի, որ Հալեպում հայերի են մորթելու, Քեսաբում հայ են մորթելու, իրանց փրկելա պետք, իրանց իրավունքների մասին խոսալա պետք, որը իրանք Սիրիայի պատերազմի վերաբերյալ սխալ լուսաբանում են իրականացնում, որ չի կարելի սա կոչել արաբական գարուն եւ ականջներով ծափ տալ, որ Իրաքում հայեր են զոհվել, ասորիներ են զոհվել, խալդեացիներ են զոհվել, այնտեղ մեր մշակույթն է, մեր պատմությունը, ու մենք մեր ժառանգությանը տեր կանգնելու համար պարտավոր ենք միանգամայն։ Ես չգիտեմ դու Սորոսի թրի տակ ես աշխատում, Անուլի թրի տակ ես աշխատում, ում տակ ես աշխատում, կապ չունի, դու ում տակ ես, դու պետք է հայրենասեր մնաս, դու պետք է հայրենասեր մնաս, կապ չունի դու ում տակ ինչ հոդված ես գրում, դու պետք է մտածես քո մշակութային ժառանգության սահմանները քո երկրից դուրս են, իրանք հերոյ են, դու դե պետք է տեր կանգնես, եթե դու տեր չես, ուրեմն դառնում ես ուրիշին հրազանդ, ուրիշին են ազանդ, դու անտերանում ես, դու կամավոր վերցնում անտերանում ես, ու դրա համար դուք գնացել եք, ձեր քվեն տվել եք այն կուսակցությանը, որի հոգաբարձությունների խորհրդում նստած են մի հատ ամերիկացի, մի հատ կանադացի քաղաքացուիներ, ովքեր ֆեմինիզմի դրոշակի տակ թրքասիրություն են քարոզել եւ ԼԳԲՏ-ի ազիրություն են քարոզել ու բերել են Ստամբուլյան կոնվենցիան լծրել մեր երկիրը, իրանց են բերել ու մեզ դարձրել են թելադրող, ու դուք այսօր զարմանում եք, որ այս ուժը նման ձևով ավարվում Արցախի հետ, նման ձևով ավարվում եկեղեցու հետ, նման ձևով վարվում մեր ազգային ինքնագիտակցականի հետ, կարծես թե այդպիսի բան ընդհանրապես չկա։ Ու այս ուժի շնորհիվը, որ հիմա լևոնականները այսինքն մտում են իրանց շարքերը, իրանք խորհրդականները, որ մեր պատերազմի հաղթանակները հարցականի տակ են դնում լևոնական խորհրդականները, ու դուք օքեյ եք դրա հետ, դուք եք իրանց բերել, հենց այդ Պողոսները, Սիրուշները ձեր միամտությամբ, ձեր նայվությամբ, դեմոսը նայվ չի, դեմոսը քոքված է, դեմոսը պետք է ջոգի, այս սրա փորը ինչի է ցավում, այս սրանի ի՞նչ տետրացիկլին տամ ձենը կտրի, հա ղժղժում էսի հրաπαրակում, ու հասկանա, որ լիդերը անձամբ քո համար սիրելու համար չի ընդ դրած, լիդերը պետք է քոքված լինի այսօրվա աշխատում, աշխարհում, մեր տարածաշրջանում, չքոքված միամիտ խելքից տշածները, ովքեր գալիս են ու իրանց ուժը պատմում է իրանց իբր թե իշխանության տակ գտնող ինչ-որ գեներալների ու չգիտեմ ինչերի վրա, ովքեր իրանց զենքը կյանքում ազգի վրա չեն դնի, ոչ մի հայ ոստիկան, ոչ մի հայ զինվոր չի հելնի, ոչ մի հայ գնդապետ, ոչ մի հայ գեներալ չի հելնի իր հայի վրա, չի խփի, ու իրանք դրանից օգտվում են, ու դուք այդ գեներալների վրա այսօր խնդում եք, իրանց վրա թքում եք, իրանց արած գործը անտեսում եք, այ այդ է օխլոսը, մենակ օխլոսը այս բազար աղորայի մակարդակի օխլոսը, կարտոլ առնելու պես գնաց ես կարտոլ առնելու, ձերի հետ էլ դու ասում ես այսիշ գեներալի, այսիշ գործողության հետ համաձայն չես, այ դու օխլոս ես, այ դու չպետք է քվեի ձայն ունենաս, հա, աթենքի հին դեմոկրատիայի օրենքների հետ համաձայն դու դեմոս չես հաշվում, դու հավայ դուստվող ես, իսկ պետությունը հավայ դուստալով չի, պետությունը գործով է, ու գործը գործով է գործ, ոչ թե խոսքով,
Ու սահորը խոսք է լցնում, ամբողջ մեր եթերը, ամբողջ մեր հոգեբանականը, մեր ազգային ինքնագիտակցականը դատարկաբանությամբ լցված, ամբովանդակ էշը զրույցներով, քանի տրոյական ձին շարժվում է դեպի Արցախ, որպեսի քանդի մեր երկրի, մեր երամիասնության հիմքերը, ձերից գվճարած գումարով, այդտենց, հիմա սորսը վապշի է խնդում վրեքներդ, խժում ա վրեքներդ, ու դուք դա հանդուրժում եք, ու դուք աշխատում եք իրա մոտ. Լևոնականները հիմա վիզ դրած, ես սա մասին անդրադարձել եմ հանձինս Վալոզիկի, որը հանդիսանում է Նիկոլի խորհրդականը, ուրեմն լավ լսեք, սփյուռքում եք ապրում, թե որտեղ եք ապրում, համար կարևոր չի, ոչ մի ՀՀՇ-ական, ես 90-ականներին Հայաստանում մեծացած մարդ, ես դեմ եմ լյուբոյ ՀՀՇ-ի պադոնկի, որ ինքը որևէ պաշտոն զբաղեցնի, այսօրվա կամ որևէ օրվա Հայաստանում, ու այն էլ նայնց, որ խոսա, որ ես իշնուենին չէ պետք է գնա բանտում նստի, իրան կամավոր, թող հելնեն գնան, նստեն բանտում, կամավոր, իրանք չեն անում, ուրեմն թող ձերները կտրեն, Վլադիմիր Կարապետյանը, իրա սենց միջտը Աբիտավյանն այա, որ ինքը գնա հասնի, միդում նստի, լևոնականները ցանկանում են վերագրավել միդը, նույն ժամանակ, երբ որ սորսականները հարշավում են դեպի Արցախ, լավ հիշեք, ես քանի անգամ եմ ներկայացրել ամենայն մանրամասներով, ինչպես Սորոսի կազմակերպությունները իրենց շարքերում այսպես կոչված չագերտավոր անաչար փորձագետներ, քաղաքագետներ փնտրելիս, իրենց վերբովկա են արել հենց Լևոնի կուսակցությունների և Լևոնի շրջանակից, որ այս երկուսը իրանք սերտաճած են, որ այս երկուսը շարունակաբար միասին աշխատանք են տարել երկրի ներսում և թե երկրի դրսում, իրանք պարբերաբար եկել են հանդիպումների իրանց ադրբեջանցի, իրանց վրացի օրթաղների հետ, Բրյուսելում, այդ ես աշկով եմ տեսել, Թիֆլիսում, Ստոկհոլմում, Վիլնյուսում, որով տանեն այս Լևոնի ասած հեղափոխություն սարքեն Ռուսաստանի Դաշնությունում, իրանք թքած ունեն մեր անվտանգության և մեր պաշտպանվածության վրա, թքած ունեն, այս եղել է Լևոնի մուրազը, իրան թվում է, որ ինքը իրա քիրվայության ձևը թուրքի հետ, լրիվ ուրիշ բան է մեզ բերելու, ուրիշ հրաշքներ է բերելու, որ ինքը սաղեն Տիգրան մեծ ամեն ինչին տշած անցած ունի, ու ինքը հիմա իր այս դիուկներին ոչ միայն Նիկոլ, այլ Նիկոլա Զավրեր ունի, այսպես մի ամբողջ բանակ ունի, որոնց ինքը ուղարկում է այս գործարքներին, ու ես հրաշալի այսպես EA Daily-ն է տպագրել այս հոդվածը ռուսերեն է, գրված է անտիրասիստական տրիադը շտուրմուե միդ Արմենիի, հակառուսական տրիադան երյակը պատրաստվում է արշավել և վերցնել իր ձեռքը ու գրավել Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը, արտգործնախարարությունը դա այն նախարարություններից է, որը հրաշալի գործունեություն է իրականացրել վերջին 20 տարիների ընթացքում, լյուբոյ հրաշամանուկ թող գա հետս դեբատի մտնի, լյուբոյ զոմբի, ես ես պատին կծխեմ, բարի ամենաբուն իմաստով և փոխաբերական իմաստով, որտեվ այն գործունեությունը, որ մենք կատարել ենք, որպեսի Իսկանդերը գամտնի Հայաստան Խաչատուրովը դառնա ՕԴԿԲ-ի ներկայացուցիչ, և մեր ցեղասպանության հարցը ամեն տեղ արձարծվի և խոսվի և միշտ բարձացվի Արցախի հարցը և մեր սահմանները փակելու ապօրինության հարցը, այս ամեն ինչը հիմա դադարել է, այս մարդիկ փորձում են աշխատել, մենք ոչ թե Նիկոլին պետքա թողենք, որ աշխատի, այլ պետքա նենց անենք, որ Նիկոլը թողնի, որ մեր ԱԳՆ-ն ու մեր ուժայինը ու մեր ԱԱԾ-ն աշխատի հանուն հայրենիքի, այլ ոչ թե հանուն Լևոնի ու Նիկոլի, հիմա структуре внешнеполитического ведомства Армении грядут серьёзные структурные кадровые изменения. Հա, կադրային և համակարգային մեծ փոփոխություններով են սպառնում ներկայիս վարչակազմը մեր արտգործ նախարարությանը, դա այն նախարարությունը, որին չպետք է կպնեին իրանք, չպետք է կպնեին վապշե, ինչ որ արեցին մշակույթի նախարարության սփյուռքի նախարարության հետ, այստեղ ուղակի մեր զարկերակն է, ստեղ վապշե չպետք է կպնեն, ու հիմա լսեք, согласно информации из достоверных источников, в скором времени ожидается замена профессионалов на латентных русофобов из команды первого президента Армении Левона Терпетросяна. Эдписи Лурка, невеса Гастатума, вор, шутов, про азгаин, горцичнерин, мерард горснахарарутюну, похаринелюен, Левони Тавиц, абижник мнацац, латентайн русофоб, керпарнеров. Николи Амбохчтима, գումարած հանրային հեռուստատեսությունը, գումարած հանրային ռադիոն,
բոլորը ռուսաֆոբներ են։ Իր անկրթության նախարարն էլ, իր այսպես կոչված առողջապահության են աշխարիկը, իր այն Զարա Բաթոյանը, որ իր սեռական կյանքի ինտիմայի չգիտես ինչի բերեթրել ազգի դեմ նա փռել, Իստանբուլյան կոնվենցիայի է ուզում սաղիզ ենթարկի, իր ամբողջ շրջապատը ռուսաֆոբներ են։ Միակ պատճառը, որ իրանք չեն կարողանում այսպես ապաշխարա, այսպես ասած արշավանքը իրականացնել, ինչպես են սկզբի էйֆորիայի ժամանակներն էր, որտեղ իմ նմանները ատպոր են տալիս։ Իսկ Հայաստանի ներսում էլ ուժայինների կառույցներում ԱԳՆ-ում գրագետ խելացի մարդիկ քանի ամիսներ է, ատամները սեղմած, այս պրոտոկոլից բան չհասկացող գեղցիների իշխանության օրոք փորձում են մեր երկրի շահերը առաջ տանեն, ու իրանք չեն կարողանում խոսան։ Իրանք այսպես ձենները կտրած, այ հիշեք մեր հրաշալի դեսպան հանգուցյալ ցավոք սրտի Արման Կիրակոսյանի գործը, որին ես տեսել եմ Լևոնի TV-ին, այս չրզկված աթենքում մեր հայկական դեսպանատանը, որոնք այնպեսի ճանապարհի վրա էր, որտեղ գիշերը գիշերեն թիթեռնիկներն էին կանգնում։ Բայց որ դու մտնում ես դեսպանատուն, դու խոսում ես այդ մարդու հետ, դու մոռանում ես, որ մի հատ խղճուկ կվարտիրայում, այսպես ծվակալած, այսպես մի հատ փստիկ, այսպես մի հատ քստիկ, մի հատ այսպես դեսպանատունը կվարտիրայ է մի հատ սենց, երկու սենյականոց, իր երկու իրեք սենյականոց։ Բայց այդ մարդու ներկայությունը դու ցած Հայաստան, այսպես ծովից ծով էր զգում։ Այ մենք այտենց գործիչներ ունենք, պաշտպանության նախարարությունում, արտգործ նախարարությունում, ԱԱՀ-ում, ամբողջ Արցախն է այդ մտածելակերպին ընդհանուր առմամբ։ Ու հիմա այս Լևոնի քաղցկեղ, այս Լևոնի ռակը, այլի գալի տարածվում է։ Ու ինձ թվում է շատ վաղուց արդեն, it's already time, հա, it's long due, sense որ պետք է սրանց վերցնես, ու այսպես մի հատ քեմոյի տակ մտցնես ու սաղ սրանք սատկեն։ Որտեվ սա շատ վտանգավոր է։ Ու հա, ազգը մայրամիկի էշությունները խոսալու փոխարեն, պետք է նայի ինչ է կատարվում այս հաստատություններով։ Ստեղ պետք է նայի։ Դաժե ամուրսարով չպետք է շեղվի, որտեվ այստեղին որ կպնում են, դրանից հետո ոչ մի բան չի մնալու, եթե մենք մեր համանդրական դատարանին, մեր ԱԳՆ-ին, մեր կրթության ազգային ինստիտուտի կողքը չեն կանգնում, մեր գազետների սկոլայի կողքը չեն կանգնում, Վազգեն Սարգսյանի թողած ավանդի կողքը չեն կանգնում, հետո մեր կողքը ոչ մեկ կանգնող չի մնալու։ Այսա պետության կողքը կանգնելը, այսա քո պետությանը նենց տեր կանգնելը, որ ամեն անգամ չընկնես Սարդարապատի ավարայրի ջրերը, ու հետո հենց ասես՝ «Դա բարոյական հաղթանակ է»։ Չափը, ես ֆիզիկական կոնկրետ հաղթանակ եմ ուզում։ Ու շատ ջայնացած եմ, որտեվ ես որ կարծում եմ, ես այդ 90-ականների այդ Վագխանալյան, այս իր էշությունները ու իր խոսքերը, ասումա примерно месяц назад этот процесс описала газета Голос Армении. Լավ, դրա մասին ես անդրադարձել դարձել եմ այդ հոդվածը Վլադիմիր Կարապետյանի վերաբերյալ, ես գրել եի, որտեղ այդ Վլադիմիր Կարապետյան կոչված վարչապետի խորհրդական ՀՀՇ-ական Վլադիմիր Կարապետյան, որը համատեղության կարգով նաև Լևոն Տեր-Պետրոսյանի խորհրդականն է, սաղ կյանքը երազել է արտգործ նախարարությունը իր քթի տակ լինի, հա, ու ինքը Լևոնի քթի կեղտերից է։ Ու ինքը հպարտանում էր տիպը իրանց վարչակազմ ու բիզնեսով չզբաղվողը, իսկ ինքը բիզնեսով զբաղվողը իրականիկն էլ է բիզնեսով զբաղվողն, ոնց որ իրանց կեղտերը թող մի հատ հարցը լուծի, հետո նոր խոսա։ Ուրեմն, հիշեցնենք, ասում է, որ այս հակառուսական տրիադայի պատվավոր անդամներ են հանդիսանում Վլադիմիր Կարապետյանը, Լևոն Խաչատրյանը եւ Վիկտոր Բիագով անունով մեկը։ Մեր աղբյուրի փոխանցածի համաձայն Վլադիմիր Կարապետյանը շուտով հավակնում է դառնալու արտգործ նախարարը Հայաստանի Հանրապետության։ Վիկտոր Բիագովը պատրաստվում է փոխարինելու պաշտոնից շուտով հեռանալիք Շավարժ Քոչարյանին, արտգործ փոխնախարարին, այսինքն ի будет курировать отношения եւ նաե լինելու Ռուսաստանի հետ հարաբերությունների պատասխանատուն։ Այս Բիագով կոչվող կերպարը։ Իսկ Լևոն Խաչատրյանը պատրաստվում է դառնալ Սանկտ Պետերբուրգում մեր հյուպատոսը, մեր երկրի հյուպատոսը։ Սակայն սրա համար այս դեպքում պետք է Ռուսաստանի Ֆեդերացիան իր համաձայնությունը հայտնի, ոչ որ ինքը իր մուրազին հասնի, այսպես ասած։ Кстати, слухи об их назначениях муссировались давно, однако, к счастью, до сих пор удавалось отделаться малой кровью. Հələվոր ասում է ԱԳՆ-ի այդ մեր այդ իմ նշած պրոազգային, պրոճիշտ աշխատող այս մասնագետների զանգվածը կարողանում է ինչ-որ սենց ատպոր տալ, այսպես ասած, բայց հիմա սենց ոգևորվել են, իզես չեմ ուզում, որ իրանք ոգևորվեն, որտեղ իրանք կեղտ են։ Վլադիմիր Կարապետյանը նշանակված էր հա որպես վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամլոխոսնակ, Վիկտոր Բիագովը եւ Լևոն Խաչատրյանը ժամանակավոր կերպով բավարարված էին համապատասխանաբար, ուրեմն մեկը Պոստպրետ Արմենիի, հա, ՕԴԿԲ-ում,
Բիագովին ուղարկել են ՕԴԿԲ, իսկ այն մյուսին արտգործ նախարարի խորհրդական էին դրել, այսինքն ինքը Զրակիրովկան ասես մանրից է մոտենում, այս նույն բանը ինքը պաշտպանության նախարարության համակարգում է անում, հիշեք գեներալների Զրակիրովկան, ու իմացեք, որ 6 ամիս է կամ ավելի պաշտպանության նախարարության համակարգից փող գնդապետ, այսպես ավելի բարձր պաշտոններից հրաշալի մարդկանց, հրաշալի մասնագետների համար անելանելի են դարձնում իրավիճակը, որպեսզի այս մարդիկ հրաժարվեն գնան։ Այս նույն բանը քաղավեցիայում է կստացի կատարվում, այն անչափահաս ընկերպարի ղեկավարության օրոք, այն աղջիկ է, որ ոչի բան չգիտի։ Հա աղջիկ ջան, դու ոչի բան չգիտես։ Ատենց Почему возможное назначение вышеперечисленных лиц чревато последствиями? Հիմա հետևանքների մասին ասում եմ, ինչու են այս մարդիկ, ինչով են վտանգ հանդիսանում։ Վիկտոր Բիագով կերպարը, դա ուրեմն бывший руководитель управления внешних связей аппарата Национального собрания Армении, հա? Արաչվա արտգործ կապերի հանձնաժողովի ղեկավարն է ազգային ժողովի։ Եվ համատեղության կարգով հանդիսանում է Լևոն Տեր-Պետրոսյանի ազգականը կնոջ կողմից։ Այս մարդը լինելու է ձեր փոխնախարարը։ Միևնույն ժամանակ, երբ որ Սորոսը մտնում է Արցախ, մի հատ լավ մտածեք այս մասին ու լավ խոսակցությունները, այսինքն այս մարդիկ պետք է պաշտոնան կարվեն։ Հա? Այսինքն եթե մենք ունենանք խորհրդարանական, բարի ամենաբուն իմաստով ազգային ժողովի դեմոկրատիա, այս ազգային ժողովը, այս ապազգային կերպարի նշանակմանը չպետքա ջատագով լինել, պետքա վարչապետին բերել փռեր, այսպես պոլերը լվան մի հատ ազգային ժողովի, կամ է խալիները լվալ այսպես։ Ասա, ես ու՞մ ես նշանակում այդ ցավը տանեմ, ես չեք անում, ես որ դառնա։ Այդ ով է ապագա գնում։ Լևոնի թիվ հետ գնալով դուք ինձ ասում եք պայծառ ապագա 2050 թիվ։ Իշտաններից քացախ։ Ուրեմն ինքը նշանակվել էր ՕԴԿԲ-ում, այսինքն մեր Ռուսաստանի սպյուրքում ապրողների համար բացատրեմ, ՕԴԿԲ-ն դա ռազմական ուժն է, որի մեջ մենք գտնվում ենք Ռուսաստանի, Ղազախստանի հետ միասին, Բելարուսի հետ միասին, Կիրգիստանի հետ միասին։ Ուրեմն այնտեղ էր նշանակվել, բայց ինչպես մեզ հայտնում են, ՕԴԿԲ-ի քարտուղարությունում ընդհանրապես Բիագով կերպարին տանել չեն կարողանում, որովհետև ինքը բացեի բաց հակառուսական քաղաքական կողմնորոշում է արտահայտում բոլոր հարցերում։ ՕԴԿԲ-ն դա ՆԱՏՕ-ի թիվ 1 հակակշիռն է, եւ ես գտնում եմ, որ մենք տարածաշրջանում, որտեղ գտնվում ենք, դա մեր ազգային անվտանգության թիվ 1 երաշխիքն է, մեր պաշտպանության թիվ 1 երաշխիքը։ Հակառակ Տրամպի սինուսոիդ կոսինուսոիդներին, որտեղ ինքը մի օր զարթում է, այնպես ասում են, մի օր զարթում է, այն ասում, ինձ ոչ մի ամերիկյան հեքիաթներ հրաշքներ չգա կբանչանեք, որտեղ իրանց ծրագրերում մենք միանգամայն այլ կերպով ենք դիտվում, նույն ձեւով, ինչպես որ Հիտլերի ծրագրերում ենք, ոչ մեկի աչքի լույսի չենք։ Անսանց չենք։ Լևոն Խաչատրյանը Հայաստանի նախկին դեսպանն է Ղազախստանում, Վրաստանում եւ Կիրգիզիայում։ Նա հանդիսանում է այնպիսի մի դեսպան, որոնք 2008 թվականին իրենց կողմնա, իրենց ինչ է, support, ինչպես է, իրենց աջակցությունը հայտնեցին Լևոն Տեր-Պետրոսյանին։ Okay։ Լևոն Տեր-Պետրոսյանի օրթաղներից է։ Իսկ հետո խախտելով Դիվանագիտական գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, նման կերպ վարվելով, հա, իրենք այսպես քաղաքական կողմնակալություն են արտահայտել, ազատվել են իրենց զբաղեցրած պաշտոններից եւ զրկվել են իրենց դիպլոմատիկ, իրենց դիվանագիտական կոչումներից։ Այս տարվա մարտ ամսին Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրեց հրաման, որով Խաչատրյանին վերականգնեց իր դիվանագիտական աստիճանը։ Լևոն Խաչատրյանը դա իրեն ներկայացնում որպես պատենտովանի ռուսաֆոբ, псևդոդիսիդենտսկա տոլկա։ Այս մարդը, այս կերպարը հիմա նո էֆեկտը, ուզում եմ կարդամ, ինքը երկար է կներեք, էլի, բայց ես պետք է կարդամ, նո էֆեկտը разорвавшейся бомбы может стать назначение пресс-секретаря Никола Пашиняна Владимира Карапетяна на должность министра иностранных дел Армении. Напомню, что ранее Карапетян занимал должность пресс-секретаря МИД Армении, который также примкнул в 2008 году к группе поддержки Тер-Петросяна и был исключен из системы. В прошлом член правления партии Армянско-национальный конгресс, председатель постоянной комиссии АНК по внешним отношениям. ՀՀՇ-ի հակի կադր, որը 2008 թվականին իր կողմնակալությունը հայտարարեց, իր աջակցությունը հայտնեց Լևոն Տեր-Պետրոսյանին։
Այս Լևոն Տեր-Պետրոսյանական Շպանան գալիս է լցվում ամիդ, Նիկոլի Շպանան Հայաստանի Հանրապետության բյուջետային փողերով գնում է լցվում Արցախ, հա? Ու իրանք այսպես հետաքրքիր գործունեություն են ուզում իրականացնեն։ Վլադիմիր Կարապետյանը ասում է, որը մանյակալ ձևով ձգտում է այս գլխավոր պաշտոնին, այս բանալի պաշտոնը զբաղեցնելուն Հայաստանում։ Ինչ է ասում, ուրեմն միր, պրիմիրենի, դաբրասասեցտվ, պատգատովկո, օբշիստվ, կմպրամիսըմ, իսկլուչենի վապրոսը պրիզնանի գինացիդ արմյան իս պավեստքի վնեշնի պալիցիկի իրսպուբլիկի արմենի, տակավի իվո արենցիրը, հասկացակ իր կողմնորշիչները որն են, թուրքի հետ քիրվայության ջատագով, այս ամբողջը իր լեքսիկոնիցը։ Ինքը ուրեմն վստահ է եւ համոզված է եւ ակտիվորեն գործունեություն է տանում առայն, որ այսպիսի քարոշցություն է անում, որ իբր թե Ռուսաստանը երբեք Հայաստանի օգնության չի գա Ադրբեջանի կողմից ագրեսիայի դեպքում, ու որքանով որ Հայաստանի Հանրապետությունը երկարաձգում է Ռուսաստանի Դաշնության հետ համաձայնագիրը, ըստ որի ռուսական բազան կարող է տեղակայվել Հայաստանի Հանրապետության տարածքում, дескать, просто расплатилась Россией за предоставление антикризисного кредита в 500 миллион долларов. Ինքը մեղադրում է Ռուսաստանին, բնականաբար, որ մենք տակ ենք տալիս, ու ինքը ասում է, որ մենք անդադ փող ենք տալիս, բայց ինքը երբեք չի նշում, որ այդ գումարի դիմաց մենք ստանում ենք մեր անվտանգության գրավականը. Ու ես հիշեցնեմ, որ Սիրիայում եւ Թեգրիմում, եթե չլինեին Ռուսաստանի ռազմաբազաները, այս ամբողջ իգիլը վաղուց Թուրքիայով, Ադրբեջանով անցել լցվել էր Հայաստան։ Եվ նաև հիշեցնեմ, որ Իգիլի ներկայացրած վտանգը բավականին ռեալ է նույնիսկ այսօր, այսօր մեր ԱԱԾ-ն ձերբակալել է, այսօր թե երեք ա եղել երկու հնդիկների, որոնց Ինտերպոլը փնտրում էր տերորիստական գործողություններ պատրաստելու, այսպես charges, ինչպես է հայերեն, կասկածներով։ Այսինքն մեր տարածք, որ հիմա առանց վիզայի մտնում են Չինաստանից, Հնդկաստանից, ոչ մի ստուգումներ չի իրականացվում, կարող է սրանք մուսուլման պակիստանցի իգիլականներ են, ույղուր իգիլականներ են։ Պատկերացրեք, եթե ռուսական ռազմաբազան այդ պահի դրությամբ սահմանի վրա չի գտնվում եւ չի վերահսկում այս ամբողջ գործընթացը, որտեղ իգիլականներ ներթափանցել են Վրաստանի տարածք, այնտեղ քնած բջիջներ կան, դրա մասին կարող եք Google-ել։ Նույնը կատարվում է Ադրբեջանի դեպքում, Ադրբեջանը իգիլի առումով հանդիսանում է country of origin, այսինքն երկիր, որտեղ ծնվում են իգիլականներ, հա, որտեղ այդ ստորաբաժանումները ռազմական կազմավորվում են, իրենք Թուրքիայում կամ Աֆղանստանում անցնում են որոշակի պատրաստվածություններ եւ հետո տեղակայվում են Սիրիայի տարածքում եւ այս շփաթ իրենք վերսկսել են այս նույն գործողությունները նույն կտրվածքով խախտելով Սոչիում հասած համաձայնությանը Ռուսաստանի եւ Իրանի հետ առայն որ Իդլիբում դրված էր դեմիլիտարիզացված գոտի որտեղ իրենք իրավունք ունեին ոչ մի այնպիսի գործողություններ իրականացնել, որոնցով կհզորացնեին տերորիստների շարքերը։ Նման գործողությունների մեջ են մտնում ռազմական սպառազինությամբ իրենց ապահովելը, իրենց սնունդ հասցնելը, իրենց վառելանյութ հասցնելը, նոր մեքենաներ տրամադրելը, թմրադեղեր հասցնելը, նոր զինուժ բերելը, նոր զինվորներ հասցնելը։ Այսինքն ինքը բավականին մոխրագույն գոտի է այնտեղ, որովհետև թե օրինական ձևով թուրքական բանակը իրականացնում է որոշակի գործողություններ, եւ թե ապօրինի կերպով հանդիսանում է Ջաբատ ան-Նուսրայի գլխավոր հովանավորը, որովհետև ինչպիսի իրավիճակ է ստացվում, ստացվում է, որ ռուսական ռազմաբազայի ուժերը, իրանական, ուրեմն Սիրիայի տարածքում տեղակայված ուժերը եւ սիրիական բանակը համատեղ ուժերով թուլացնում են իգիլի դիրքերը ու մեկ էլ հանկարծ, այսինքն թուլացնում են ինչպես, որոշակի քանակի ռազմական միավոր են ոչնչացնում, իգիլականների վերցնում են կամ ասենք բանտեր են նստացնում կամ ավտոբուսներով իրանց ուղարկում են երկրի սահմաններից դուրս, ու թվում է թե իրենք սակավացան թվով իրենց ուժը թուլացավ, բայց մեկ էլ նորից մի հատ մեծ հարձակում է կատարվում, նորից հարձակում գյուղերի վրա, սովորաբար քրիստոնյա գյուղերի վրա են սկսում, կամ եզդիների վրա, կամ քրդերի վրա, եւ հիմա այս լարված իրավիճակը Ամերիկայի Միացյալ Նահանգները
ինքն է հրահրում, ինքն է օգտագործում, պատահական չէ, որ այսօր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Սիրիայի դեսպանը կոչ է արել, որ Թուրքիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց ամբողջ զինվորական համակարգերով ապօրինաբար են գտնվում Սիրիայի տարածքում։ Պատահական չէ, որ հենց այս պահին, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները զբաղված են Sentinel օպերացիայում նոր երկրներ հավաքագրելով, միաժամանակ ցանկանում են թուլացնել Ռուսաստան եւ Չինաստան եւ Իրան հարաբերությունները։ Հիշեցնեմ նաեւ, որ Ռուսաստանը եւ Չինաստանը արտահերտ հանդիպման կոչ են արել անվտանգության խորհրդում ՄԱԿ-ի, ելնելով Ամերիկայի Միացյալ Նահանգների նախաձեռնությամբ Լեհաստանում, Ռումինիայում, Ֆինլանդիայում եւ Շվեդիայում ՆԱՏՕ-յական նոր զորաբաժանումների միավորների հավելացման հետ, ինչը հաջորդեց Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից միակողմանիորեն միջին հրահար հրթիռների փոխզսման համաձայնագրից դուրս գալուն։ Հիմա Ռուսաստանը եւ Չինաստանը միացյալ ուժերով Իրանի հետ միասին բավականին հզոր, այսպես դիվանագիտական եւ ռազմական դիվանագիտական եւ քաղաքական դիվանագիտական եւ տնտեսական դիվանագիտական հակահարված չի, գոնե ասեմ, պատասխան են տալիս ամերիկյան եւ անգլիական կողմին։ Հիշեցնեմ, որ ամերիկյան-անգլիական կոալիցիան միացած են նաև Բահրեինը, Իսրայելը, որը սակայն վախենում է ուղղակիորեն ներգրավված լինի, դեռևս միացել է Ավստրալիան, սպասում են Ճապոնիայի եւ Հարավային Կորեայի միացմանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները այս դիտանկյունից ելնելով էր, որ առաջարկեց, որ իբր թե ինքն ու Մակրոն առաջարկում են, որ ժամանակն է, որ Ռուսաստանի Դաշնությունը վերադառնա G7, հա, այդ հանդիպման ծիրից ներս, որպեսի քննարկի գլոբալ տնտեսական, ռազմական, գեոքաղաքական խնդիրներ, որտեղ երեք ինձ այս հարցերն էլ էի գրել, ես էլ չէի տեսել կոմենտներում, թե ինչի հենց հիմա կանչեցին, որովհետև Չինաստանի, Հնդկաստանի հետ հարաբերությունները, ԵԱՏՄ-ի նախաձեռնությունը Ռուսաստանի Դաշնության կողմից, ՕԴԿԲ-ի իմիգալը եւ նշած պատասխանը, որը ստացվում է տալ Ռուսաստանի, Չինաստանի եւ Իրանի միացյալ ջանքերով, չնայած բոլոր կետերում էլ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Անգլիան եւ ՆԱՏՕ-ն բավականին հուշկու, այսպես բախման քաղաքականություններ են վարում, բավականին լուրջ գործողություններ են իրականացնում, կայսրությանը վայել, այսպես ասած, ամենայն դեպս իրենք ընդունում են, որ Ռուսաստանի ձեռքից գալիս է, որ Ռուսաստանի եւ Չինաստանի մոտենալը իրար մանավանդ ռազմաստրատեգիական առումով միջին արևելքում, նաեւ հյուսիսային Աֆրիկայում, մնում է մի տեսակ Եվրոպայի ծիրից դուրս, եւ Տրամփը այսպես արտահայտություն է արել, ասում է, դե մենք այստեղ G7-ում միտավո, ասում է, գալիս հանդիպում ենք այստեղ, որպեսի Ռուսաստանից խոսենք, ու ինձ թվում է, որ ավելի ճիշտ կլիներ, որ Ռուսաստանն էլ ներկա լիներ, որպեսի ասեր, բայց սա հենց նույն բանն է, որը Ռուսաստանն է ասել։ Գերմանիան եւ Մերկելը եւ Բորիս Ջոնսոնը սրան դեմ են արտահայտվել, դե իրանք են քշողը եղել, իրանք զերով է Ռուսաստանին G8-ից հանել, տվել Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչը Տրամփ ասում է, այդ Օբամայի հետ, ապուշ էդ էշ Օբամայի պատճառով այս սաղ պատմություն է եղել եւ այլն եւ այլն, բայց իրենք ասում են, դես Ուկրաինայի հողի վրա Ղրիմի կապակցությամբ, իսկ Ղրիմը Ռուսաստանը չեր կարող տալ, ժողովուրդ ջան, Ղրիմը միշտ է ռուսական եղել, եկեք ձեզ մի քցեք դոդերի բաղերը, այս հատուկ զոմբիների, ՀԱԿ-ի, ՀՀՇ-ի, սորոսականների ու ծրիսների համար եմ ասում, որտեվ այնտեղ Ղրիմը ընդհանրապես, հա, Եկատերինա Վելիկայան վերցրել է, որպեսի Ղրիմում այն ռազմաբազան ստեղծի, որը այսպես կաբլուկի տակ կպահի Թուրքիային, ու դա բխելա նաև հայերի շահերից, մինչև հիմա ինքը բխում է հայերի շահերից, այնտեղ եթե ՆԱՏՕ-ի բազա լինի, Սիրիան ընկած էր լնելու, Սիրիա հայ մնացած չէր լնելու, եթե Սիրիա հայը ջնջվի, Իրանը հայը ջնջվի, մենք էլ ենք ջնջվելու, դուք մտածեք, դուք վերին արտի ծորեն եք։ Դրա համար իրանք իբրտե որ Ղրիմը վերցրեցի, դրա համար հելստուց գնա, դու կռվարար չարպինգ վինես, այլ չմտնես մանկապարտեզ, ոչ իմ հելիշ G8-ից գնա, մենք սաղս սենց G7 ենք ստեղ սաղս, դու ստի անելու ոչ մի բան չունես, հերրադ քաշկինա, տենց բան էին ասել Ռուսաստանին, ու որ Մինսկի համաձայնագրից բխելով մինչև Ղրիմը հետ չտաս, մինչև չգիտեմ ինչ ես բնես տալու քեզ կպրենք ասֆալտին, բանես Նիկոլես խոսալը, այս էլ նույն բանն է, որ այդ վախտերը այսինչ G7-ն էր խոսում, այդ Գերմանիա, Ֆրանսիան բան, տենց հաչում-աչում են Ռուսաստանի վրա բան, ատենց էլի ասֆալտին ենք փրելու, Ղրիմը հետ ու Ռայլանդակի մեկը ինչ ես անում, չգիտեմ սենց բաներ էին ասում, հիմա էլ Գերմանիան դե ամոթու սենց վերակացել, ասում է, դե ֆրինցիպի մենք հլը մենք չենք կարա հենց այնց վերցնենք, ինչի պատճառով որ դուս ա եկել, այդ նույն պատճառով է պետքա սենց այնց անենք, որ հետ գա, այսինքն եթե իրան հետ ընդունենք, մենք ընդունում ենք, որ ինքը Ղրիմի հարցով ճիշտ էր,
Դե Պիսկովն է շատ հետաքրքիր պատասխան տվեց Ռուսաստանի կողմից, նախ Զախարովն պատասխան տվեց, ասեց, երբ որ այս քննարկումները կդադարեն լինելու այսպես развлекательный բնույթի, as entertainment value-ի փոխարեն, երբ որ դուք ինչ-որ կոնկրետ բաներ կսկսեք առաջարկել, կոնկրետ նախապայմաններ, մենք նոր կիմանանք, ձեզ միանանք, թե չէ։ Դրան հաջորդեց Պեսկովի հայտարարությունը, որտեղ ինքը ասաց, որ դե կներեք, էլի անիմաստ բան է հանդիպել G7-ի հետ եւ խոսել գլոբալ գեոքաղաքական, տնտեսական, ռազմական խնդիրների մասին առանց Չինաստանի եւ Հնդկաստանի ներկայության, որտեղ որ աշխարհի մասին ես խոսում ու 2 միլիարդի վրա թքած ունես, ինքը անիմաստ է ու այդ առումով Ռուսաստանի Դաշնությունը վполне իրան շատ լավ ազգում G20-ում, ինչի հայերենում այդքան է հայտարարք չի հնչում, հենց որ մարդը ձեր հայտարարությունը վերցրի, գրանցնելիդ քաշեք, այտենց ասեց, դա էր G7-ի հետ կապված այս բանը, ու ես ներկայացնեմ նաեւ որ այսօր ես երևի անցյալ շաբաթ էր որ վերլուծականից մեջ ներկայացրել էի, որ Bloomberg-ի ազդանշանը Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որ այս քայլերով այն բոլոր սանկցիաները, որոնք իրենք կիրառել են Իրանի նկատմամբ, խրախուսել են Ռուսաստանի Դաշնության կողմից իրենց ոսկու ռեզերվների աճին։ Այսինքն Ռուսաստանը ճիշտ տնտեսական քաղաքականություն է վարել սանկցիաների պայմաններում, թե Իրանի հանդեպ սանկցիաների պայմաններում եւ թե Ռուսաստանի հանդեպ եւ առաջին անգամ ըլլալով Սաուդական Արաբիայի դիրքերին ինքը տալու է անցնի ոսկու ռեզերվների հաշվով այդ ահլավ սահլա օրը այսօրա դա եղել։ Այսօր ուրեմն ասում է за неделю международные резервы России выросли на 1.3 միլիարդ ամերիկյան դոլար։ Ու շատ լավ հիշեք, որտեղ ես անընդհատ ներկայացնում եմ այդ համեմատականները, տանում եմ 1914-ի հետ, ոչ միայն ես եմ տալիս, սա եղել է ֆրանսիական ռազմաստրատեգիական ինստիտուտի հետազոտությունների հիման վրա, իրանք են համեմատում սա այս ներկայիս իրավիճակը առաջին համաշխարհայինի նախաշեմի հետ, ու հենց այն ժամանակ էլ է եղել, որ Ռուսաստանը այն ժամանակ բացառական եկել հասել է այսպես ռուսա ոսկու ռեզերվների հարցով բոլորին գերազանցելու, այս պահին է եկել հասել։ Հիմա ինքը 4-րդ տեղից անցնում է 3-րդ տեղ, ու դա իրենց համար արդեն համարվում է սպառնալիք։ Միևնույն ժամանակ հանրապետականների think tank-ը Ամերիկայի Միացյալ Նահանգներում երկրորդում է, հա, այսպես national interest, ես շատ-շատ եմ իրենց մասին խոսում, իրենք ուրեմն տպագրել են Stratfor-ի այսպես կոչված հայտարարությունը։ Ուրեմն իրենք իբր թե քննարկում են Իրանի դեմ իրենց գործողությունների արդարացումը։ Հոդվացի վերնագիրը։ Լսեք հոդվացի վերնագիրը։ Stratfor-ի հոդվածն է, այն ցիտումը National Interest-ը։ Երկուսն էլ նեոկոնների հանրապետականների բուննա Կիսինջերյան քաղաքականության շարունակորդն է։ The US military has one goal: beat China or Russia in a war. But there is a problem. Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակը ունի միայն մեկ կոնկրետ նպատակ՝ դա Ռուսաստանին եւ Չինաստանին պատերազմում հաղթելն է։ Սակայն այստեղ պրոբլեմ ունենք։ Պրոբլեմը, որ Իրանի վրա պատերազմի կտերը չեն կպնում։ Այսպես հոդվածը կգցեմ, այնտեղ շատ հավես ներկայացվածը, ինչպես արևմտյան Եվրոպան կարող է միանալ, կարող է իրենց այս օպերացիա Sentinel-ին որոշակի ռազմական մարտավարական ներդրում կատարել ծանրակշիռ, բայց ցանկություն չունի։ Գերմանիան եւ Ֆրանսիան չեն կարողանում համոզել իրենց էլեկտորատին, որ այս պատերազմը արդար բանա, եւ գտնում են, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների տված leverage-ը սրա համար, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները բոլորին ազատ առևտրային համաձայնագրեր են խոստանում, որ եկեք իմ համար կռվեք։ Նախ իրենք երկու երկրներն էլ բավականին մեծ կորուստներ են կրել Ռուսաստանի եւ Իրանի դեմ սանկցիաների պատճառով, իրենք ուզում են, որ այս հրափողը ամերիկան մուծվի, հետո նոր իրենք պատերազմ գրան, այնպես չի, որ իրենք չեն ուզում, բայց ասում են փող տուր, որ մենք տնտեսական առումով մեր էլեկտորատին զգացնել չտանք, որ մենք պատերազմ ենք գնում, որտեվ կուշտ մարդը թքած ունի, որ ինքը տելևիզոր միացնելուց այնտեղ հարսանիք գյուլեցին Իրանում, թե չգյուլեցին, քանի հոգի մեռավ, քանի հոգի չմեռավ, իրան զինվորների ձեռքով, իրանք թքած ունեն, բայց եթե որ համսոված են, համը տենց բաներ են նայում, մեկին գումարած մեկին անում, հետո գալիս են այնտեղ սկսում են գոռալ, որ չէ, վսյո Մերկել տոտա դու հելաշ տուս, թավա դավա այդ քաշիստուս, մենք ուրիշ բան ենք ուզում, էսյա նեյան։ Իրանք էտ են ասում։
Այն էլ ասում է, դե չհասկացա, սա պատերազմների փողերը ես եմ տվել Տրամփին, ասում ՆԱՏՕ-ում եմ ես փող տալիս, հենա Սիրիայում էլ ես ուզեմ չուզեմ, պետքա ինչ-որ կոնտինգենտ հանեմ, դուք տվեք, իրանք էլ Գերմանիան ու Ֆրանսիան ասացին, դե մենք Սիրիայում էլ կոնտինգենտը 10%-ով կբարձրացնենք, այդ ոչ մի բան է։ Ու այս հոդվածը դրան է անդրադառնում, հետո էլ գրում արևելյան Եվրոպայի մասին, արևելյան Եվրոպան էլ ասում է, ցանկություն շատ ունի, բայց դրանց տվածը ո՞ւմ է պետք։ Ասենք, այնտեղ լիքը տալիք ունեն, այնտեղ լիքը բան կարելի է տալ, արևմտյան Եվրոպայից կարելի է ստանալ, բայց այնտեղ չեն ուզում տան։ Իսկ սրանք սաղ տվող են, բայց սրանց տվածը անհամա։ Ու խոսում են կոնկրետ որ երկրների մասին, գրել եմ, մի ոպե, հա, Լեհաստանը, արդեն ինքը հայտնել է իր պատրաստությունը, Լեհաստանը, Էստոնիան, Լատվիա, Լիտվա եւ Վրաստանը։ Իրանք պատրաստ են Իրանի դեմ գալ գործողությունների։ Այստեղ էս վերլուծության մեջ ինքը ներկայացնում է, ասում է, հələ մի հատ տեսեք, ինչպես են տեղաբաշխված այս մեր պարտնյորները տարբեր պատերազմներում, ու խոսում են հատկապես Վրաստանի դեպքի մասին, ասում են relative to its size, իր չափի որպես երկիր, հա, իր չափի հետ համեմատած, Վրաստանը բավականին մեծ կոնտրիբուցիա է տալիս ամերիկյան աշխատանքներին Աֆղանստանում օրինակի համար։ Ուասմա, in total the number of Georgian personnel currently deployed there nearly matches UK and German levels. Վրացական զինուժը, որը իրենք տվել են, այսպես Աֆղանստանի սրբազան գործում Ամերիկայի Միացյալ Նահանգների, ասում են նույն չափն է, ոնց որ Միացյալ Թագավորությունը ու Գերմանիայինը։ Ու իրանց ազգաբնակչությունը շատ փոքր է, ասում է 4 միլիոնանոց Վրաստանը տալիս է նույնքան զինվոր, որքան 83 միլիոնանոց Գերմանիան ու 66 միլիոնանոց Մեծ Բրիտանիան։ Ընդհանրապես այս պարբերականները, որ ես կարծում եմ ցիտում եմ պաշտպանության համակարգի իրանց այս think tank-ների, դրանից ավելի շատ է պետք կարդալ, քան BBC կամ CNN դիտարկել կամ Newsweek կարդալ, որովհետև սրանք այստեղ տեսնում եք ինչքան heartless էլի, ասենք Լսենք, անսիրտ, անջիգար, էլի սաղ թվերով ու ռազմերներով, ստեղ այսքան նավթ կա, այսքան նավթից այսքան փող կարելի է ապոկել, այս սրա գլուխը եթե կտրենք, այս նավթը ավելի ժանով կարանք, բաբշի կարանք ձրի երկրից անենք, տանենք, ստեղ ընդեղ ծախենք, այդ ծախելուց կարանք այսքան քաղաքացիների, այսքան տարով, այսքան էկոնոմիկան պահպանենք իրանց համար, պաշտպանենք, իրանք էլ մեզ քվեքը տան, մենք նորից կմնանք իշխանության, այսպես սառնասրտորեն, այսպես հաշվարկները ինչի՞ որ լիճն ու չիստ բիզնես, այս ձևով իրանք համրում են։ Այս արգումենտը ես վստահ եմ, իրանք վերելու են դնեն կողեն Անգլիայի ու Վրաստանի ու Գերմանիայի աչքը, ասեն ես մի թիքա Վրաստան այս 4 միլիոնանոց, այդքան զինվոր է տալիս, այդքան ներուժ է տալիս, ինչքան որ ձեր 66 միլիոնանոց, 83 միլիոնանոց ջանները, չեք ամաչում, բանզած բաներ են ուզում անել, ու նաև այնտեղ անդրադառնում են Ասիային, Ավստրալիային, հարավային Կորեային ու Ճապոնիային, որ իրենք ամեն ձև հետամուտ են լինելու, որ այս երկրները միանան։ Կրկնում եմ, ամբողջ հոդվածը քննարկում է Իրանի Հորմուզում կազմակերպվելիք օպերացիան Սենտինելը, որը բոլոր պուպուշ թութուշ մամլո միջոցներում ներկայացվում է որպես միջազգային նավագնացության խաղաղ պայմանների ապահովման օպերացիա, միջազգային նորմերի համապատասխան։ Իսկ այստեղ Սիրուն Ստրատֆորը ներկայացնում է վերնագիր, որ քանի որ Միացյալ Նահանգների բուն նպատակը, ինչի մասին ես առանձին վերլուծություն մի անգամ արդեն ներկայացրել եմ, չէ՞, ղեր նպատակը Չինաստանին եւ Ռուսաստանին պատերազմում հաղթելն է, եւ դրա համար է, որ մենք թիրախիտակ ենք վերցնում Իրանը, այսինքն մասնագիտական փորձագիտական համայնքում ոչ մի կասկած այս պահով չկա, այստեղ ոչ մարդու իրավունքա խոսվում, ոչ ժողովրդավարություն, ոչ գան եւ զարգացնեն մեր ընդերքը, հանուն մեր շահերի, մեզ սովորացնեն այս կոմենկոմ ինչպես պետք ապրել, ինչպես պետք շնչել եւ արտաշնչել, նո, ընդեղ ներկայացված է, որ այս պատերազմի շրջանակներում ուրեմն պատրաստվում է նման գործողություններ, որ Սենտինելը պետք է լինի, պետք է կայանա, իրանք այդ օպերացիան պետք է լինեն։ Ինչու են Գերմանիան եւ Ֆրանսիան խուսափում, կամ Ավստրալիան ինչ ձևով միացավ։ Ավստրալիան միացավ ասելով՝ ես իմ զորքը այնտեղ կտեղաբաշխեմ 90 թվականից իմ ունեցած միջին արևելքի համար մշակված ստրատեգիայի կանոնների համաձայն եւ մի պայմանով կմասնակցեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների զինուժը չլինի ինձ հրաման տվողը, որտեղ իրենք չեն ցանկանում,
որպեսի false flag իրականացնելու դեպքում հայրենը չեմ ուզում արդեն թարգմանեմ, հոգնել եմ անդրադնշելուց, այսինքն կեղծ պատրվակ ստեղծելու ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ցանկացած երկրի նավատորմ, որը գտնվում է Այդ Սենտինել օպերացիայի կազմում, ավտոմատ կամ թեակամա հանդիսանալու է պատերազմի կողմ։ Իրենք դեռևս դրան պատրաստ չեն։ Իրենք անընդհատ ուզում են այնպիսի լիգիտի մեծ մի հատ պատմություն, մի հատ այնպես հեքիաթ, որ ծախովի լինի իրենց էլեկտորատին։ Այս երկրները իրենց խուսափողականությամբ իսկ ապացուցում են, որ իրենք էլ Ամերիկայի Միացյալ Նահանգների գործած մեթոդաբանությանը համաձայն չեն։ Եվ այս ձևով Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն իսկ աշխատում են, արդեն իսկ իրենք այս false flag օպերացիաները կազմակերպում են, հատկապես Իրաքի տարածքում տեղակայված իրանական ռազմական օբյեկտների դեմ, եւ դրանում օգտագործում են Իսրայելի զինուժը, հանձինս 4 սեռահար դրոնների եւ հանձինս դրսում բծված, դրսում պահված կոչվում է ազգային կոնգրես, այսպես ասած Սիրիայի համար էլ կա, պարսիկների համար էլ կա, Մուջահեդին է խալք կազմակերպությունը, որի միջոցները օգտագործելով, հետախուզական այսպես միջոցները օգտագործելով, իրանք թիրախի տակ են դնում Իրաքում տեղակայված իրանական այս օբյեկտները, հրահրելով պատերազմ։ Այնպես են ուզում անեն, որ անպայման Իրանը իրենց ուղղակի պատերազմ, ուղղակի պատասխան տա ցանկացած հարված Իրանի տարածքից այս ռմբակոծումների համար, հա, որտեղ իրենք այս ռմբակոծումները Իրաքում տեղակայված իրանական բազաներում, երբ որ կատարվում են, իրենք թիրախի տակ են դնում այնպիսի պահեստներ հսկայական ռազմաբազա, հսկայական տարածքի վրա, վերցնում են մի հատ պահեստ, որտեղ 50 հատ միջին հեռավորության զարկելու հրթիռ կա, այ դրանք են ոչնչացնում, այսինքն իրանք ունեն դրա ինֆորմացիան, եւ այդ է պատճառը, որ Իրաքի Իսրայելի օթուշին համար փակել է տերիտորիան, տարածքը։ Իրանը պատասխան տվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներին Յեմենից, երբ որ հութիները 3 կրակեցին եւ գցեցին ամերիկյան մի հատ դրոն, այսինքն պատերազմը ինքը արդեն ընթանում է, եւ Թուրքիան էստեղ արդեն վերցնում այնպիսի դիրքորոշում, որտեղ ինքը խաղալու է հակառուսական իր կերպարով, որովհետեւ ինքը այս պատերազմից մեծ ներդրում է ցանկանում հանձինս նոր տարածքների, Սիրիայից կտրված եւ Իրաքից կտրված, ինքը իբր թե քրդական հարցն այդ ձևով լուծում, ու այդ նույն ձևով ես կասկած չունեմ, որ Թուրքիան հետամուտ է լուծելու այսպես կոչված հայկական հարցը։ Իրենց համար հայկական հարցը լուծված չի, իրենց համար հայկական հարցը նույն հարցն է, որը գոյություն ուներ 1 դար առաջ։ Այդ իսկ պատճառով այդ ուղությամբ իրենք համագործակցել են սորոսական կազմակերպությունների հետ, թե Վաշինգտոնում եւ թե Բրյուսելում, հանձինս թե գումարների եւ թե նախկին դիվանագիտական բարձրաստիճան անձնակազմի, իրենց ընդգրկելով Սորոսի կազմակերպությունների հոգաբարձուների խորհրդում, որպեսզի իրենք իրականացնեն թուրքական կառավարության լոբինգը, եւ չերես թուրքական կառավարություն այս նույն ձևով, այս նույն ստրուկտուրայով լոբինգը իրականացրել Ադրբեջանի կառավարությունը, եւ ասեմ, որ հոգաբարձուների խորհրդում գտնվելու համար նման կազմակերպություններում ցանկացած նման անդամ պետք է վճարի տարեկան առնվազն, այնտեղ մինիմալն է նշված, ոչ մաքսիմալը, առնվազն 1 միլիոն դոլար, եւ նման գազམ་ակերպությունների հոգաբարձուների խորհրդում չկան ոչ մի հայեր կամ հայամետ գործիչներ, կան ԱՄՆ-ում նախկին Թուրքիայի դեսպաններ, ԱՄՆ-ում նախկին Իսրայելի դեսպաններ, կան Ադրբեջանում եւ Թուրքիայում հսկայածավալ անշարժ գույքի պրոյեկտներ իրականացնող, քաղաքացիական շինարարական պրոյեկտներ իրականացնող մեծ կորպորացիաների կամ իրենց կորպորացիաների տնօրենների խորհրդի անդամներ, կամ նման կորպորացիաների համար լոբինգ իրականացնող արդյունաբերական լոբինգի մասնագիտացված բնագավառի անգլիական ֆիրմաներ կան, այդ ֆիրմաների իրանց адвоկատները, իրանց ներկայացուցիչները, ինքն էլ իրավաբանական փաստաբանական աշխատան, որտեւ երբեմն ինձ հարցնում եք, որն է քո մասնագիտությունը, գոյություն ունի այսպիսի պրոֆեսիա, որը կոչվում է public affairs advocacy, դա նշանակում է պետական ինտերեսների, պետական շահերի համար լոբինգ իրականացնող մասնագետ, որը վարում է նման գործառույթներ, խոսք տանել բերելով այս կառավարության նշաձող հանդիսացող շահերը, խնդիրները, բերում ներկայացնում է մեկ այլ կառավարությանը, դա մա կոչվում է public affairs, եւ դա իրականացնում է կամ ուղղակիորեն տվյալ կառավարության անունից, այսինքն օրինակ Ալիևը եւ Սաակաշվիլին եւս Բրյուսելում ունեին վարձած անգլիական պրոֆեսիոնալ
լոբիստական կազմակերպություններ, լոբինգը ինքնին տարբեր ինստիտուտ է եւ տարբեր գործառույթներով է իրականացվում Վաշինգտոնում եւ միանգամայն այլ տարբեր այլ կերպ համակարգված գործունեություն է Եվրոմիությունում։ Եվ Բրյուսելում դրա նշաձողը, թելադրողը անգլիական ֆիրմաներն են։ Եվ այնտեղ կոնկրետ իմ աշխատած կազմակերպությունում ես Սորսենսից հետո աշխատել եմ բրիտանական նման ընկերությունում, մասնավոր ընկերություն, բայց մեր տնօրենուհիները իրենք բոլորը նախկին պաշտոնակատար Մեծ Բրիտանիայի ԱԳՆ-ի աշխատակցուհիներ էին, եւ մենք իրականացնում ենք թե կառավարության խնդիրներ ներկայացնելու, օրինակ ինչ որ երկրի, եվրո երկրի ասենք, Telecom մեծ կորպորացիան Բրյուսելում մրցակցության մինիստրության հետ շուկայական մրցակցությունը, հայերենը չեմ հիշում, competition authorities անգլերեն, իրանց այդ օրինակ ինչ որ խնդիր ունի, դու գնում ես այնտեղ, ներկայացնում ես այդ խնդիրների լուծման ճիշտ ձևաչափը, դու վերցնում ես ինֆորմացիան ստեղի, ստանում ես այնտեղ, տալիս ես այդ կորպորացիային, որ այդ կորպորացիան համապատասխան բարեփոխումները իրականացնի, այդ նամակը նորից գրի մի հատ, մի հատ ուրիշ ձևով գրի, որպեսզի իր կատարած acquisition-ը կամ այն merger-ը, որ ինքը պետքա իրականացնի, դա կատարվի օրենքի ուժին հայմատ, որ վաղը մյուսօր տուգանքի տակ չընկնի։ Այս նույն կտրվածքով նման ֆիրմաները իրականացնում են Սահակաշվիլի պես, Ալիևի պես գործիչների լոբինգը Բրյուսելի տարբեր կառավարական հիմնարկներում, Commission-ում, European Commission-ում, Parliament-ում կամ այլ կառույցներում, ու դա շատ թանկ հաճույք է։ Ու իրանք, երբ որ դա իրականացնում են, այ այդ նույն կտրվածքով, իրանք բոլորը այսպես մի հատ փոքր կղզի է այդ ամեն ինչ դառնում, դու բոլորին գիտես, ովում շունն է, այնտեղ շատ պարզ է դա։ Ու շատ ավելի հետաքրքիր է այդ առումով Բրյուսելը, քան Վաշինգտոնը։ Ուրեմն վերցնում են ինչ որ մի կորպորացիա, որը գործունեությունը իրականացնում Ադրբեջանում, հա, Բաքվում, ասեն ինչու շինարարությունը իրականացնում, նաֆթամուղի հետ կապված լինի կամ կարող է կանալիզացիայի համակարգ կառուցելու ցլին, տարբերություն չկա, այնտեղ միջազգային էլեմենտն է։ Չերես թուրքական մեծ քաղաքացիական շինարարության ընկերություն, որի ներդրողներից են անգլիական, գերմանական ինչ-ինչ ֆիրմաներ։ Ուրեմն վերցնում են նման մասնավոր ընկերության տնօրենների խորհրդից մեկին կամ նման լոբիստական կազմակերպության մեջ աշխատող ինչ-որ մեկին, ու դրան համատեղության կարգով բերում մցնում են Սորոսի գրասենյակում, հա, եթե դու դեմոկրատ ես, պես ուղղվածությունն է Սորոսից մոտ ես գնում, եթե դու ունես հանրապետական ռիպաբլիկանների կողմնորոշումը, դու գնում ես համապատասխան կողմը, ու ավելի ռազմավարական, ավելի պրոնատոյական, լոբիստական այդ ընկերությունների մեջ ես գնում, համատեղության կարգով ընդեղի խորհրդի անդամ ես դառնում հոգաբարձուների, ու քո ձեռը մի միլիոն են տալիս, որ դու գաս դառնաս հոգաբարձուների խորհրդի անդամ։ Այս ես խոսում եմ հատուկ թրաշամանուկ սորսական զոմբիների այն մնացածի համար, ովքեր գալիս ինձ ասում են, որ Եվրոպան եւ Ամերիկան կոռուպցիայով չեն զբաղված, կոռումպացված չգիտեմ ինչ չկա, դու ցանկացած հիմնախնդիր այսօրվա Եվրոպայում, այսօրվա Բրյուսելում, այսօրվա Վաշինգտոնում կարաս պրոստ առնես, ու դա կոռուպցիա է։ Ոչ մեկ այդ աշխարհում, ոչ մեկի հետաքրքիր չի քո մարդու իրավունքը, քո ազգային ինքնորոշման իրավունքը, ոչ մեկի հետաքրքիր չի նավթամուղը քո տարածքով կանցնի, դու երկու քոր կոպեկ կունենաս այսօր սեղանիդ հաց դնելու, թե ոչ։ Ու այս տեսանկյունից ցանկացած սովետական իշխանություն 1000 միլիոն գլուխ ավելի վերև, ավելի մարդասերա դուրս գալիս, հասկանում եք։ Սա ես իմ տեսածն եմ ասում, ու դրա համար ես չեմ ընդունում որևէ ինքնաբուխ եւ աննախադեպ ածական, հա, ինչ որ ասենց մագդիր այս կատարվածին, ամեն ինչ գրովի առնովի է, ամեն ինչ սցենարով է, որովհետեւ տարածաշրջանային այնպիսի մեծ շահույթ կա, այնպիսի մեծ ներդրումներ կան, որոնք չի կարելի կորցնել, այդտեղ կորցնեն, իրանք իրաց տրանսնացիոնալ կորպորացիան կորցնում են տարածաշրջանում, դրա համար հանդես են գալիս Ռուսաստանի եւ Չինաստանի դեմ, որտեվ այս երկու երկրները թելադրում են տնտեսական համագործակցության, քաղաքական փոխգործակցության, ռազմական փոխզսման միանգամայն քաղաքակրթական այլ մոդել, արմատապես տարբերվող մոդել, հակաօլիգարխիկ, հակակոռուպցիոն,
Ինչպես ուզում եք, հավատացեք, չհավատացեք, իմ համար կարևոր չի։ Սա է այդ իրականությունը։ Դուք պետք է իմանաք, որ իրանք թքած ունեն ձեր մարդու իրավունքների վրա, թքած ունեն ցեղասպանության վրա, թքած ունեն այս տարածքի անունը Արևմտյան Հայաստան է, ու այնտեղ ծնվել է քաղաքակրթություն, թե ոչ, որ քո արևածից նոյա իջել կամ Խաչատուր Աբովյանը գնացել կորել։ Իրանք թքած ունեն։ Այսօր իրանք իրանց տնտեսության, իրանց փորի հարցն են լուծում։ Քո նման ամբաղ զամբաղ փողոց դուս գարող, դուրս եկած ղժղժացողին կարան օգտագործեն, գալյոն օգտագործեն, ինչպես որ օգտագործում է Սվիցիլնիկը։ Ես հիշեցնեմ, որ դատարանների յուելքումուլքը արգելափակելու վարչապետի կոչման նույն երեկոյան այսիմ նշած Վլադիմիր Կարապետյանը, որը ուզում է դառնա ձեր արտգործ նախարարը, հանդիպում է ունեցել Սվիտալսկու հետ, հյուսիսային պողոտային պիցերիաներից մեկում, հա, մասնավոր էսպես մտած մի հատ կուպե է մտել, այնտեղ հանդիպում է իրականացրել։ Ու ոչ մեկը դարձ չի տալիս ձեր ազիզ ժիգար վարչապետիդ, որ շան լակոտ է իշ գործուներ այն մի շան լակոտի հետ։ Այս երկիրը ինչ իրավունք ունի միջամտելու մեր ներքին հարցերին։ Դա է այս թուրքական, այս իմ նկարագրած այս թուրքա-ադրբեջանական լոբինգի, իզրայելական լոբինգի ձեռագիրը դա է, որ Սվիցիլնիկը գալիս է Վլադիմիր Կարապետյանի հետ հանդիպում առայն, որ դա բերելու է Արցախից մեզ զրկվելուն, դա մեզ բերելու է պատերազմի շեմին։ Պետք է մեկը մյուսի հետ կապեք, եւ այս նույն տրամաբանությունից ելնելով է, որ Ռուսաստանի Դաշնությունում այսօր պետական դուման կազմել է հատուկ հանձնաժողով, ոչ թե որ Անդրանիկի Քոչյանի բեխերի բոյի քտիտակի ընկած իր հարցերը լուծի, այլ որ ցանկացած ուժ, որը չհամակարգված ցույց, կառավարության կողմից չհաստատագրված ցույց կիրականացնի Մոսկվայում, որտեղ կմասնակցեն օտար երկրների դիվանագետներ կամ օտար երկրների դիվանագիտական ներկայացությունների հետ կապ ունեցող այնտեղ տրեյնինգներ անցնող գործիչներ, այդ բոլոր գործիչները, դիվանագիտական ներկայացուցիչներն էլ հետը երկրից դուրս կքշվեն։ Դրանց թվում են նաև գտնվում օտար հանրային հերոստատեսության ներկայացուցիչ, հա, ինչ է, հավատարմագրված այն լրագրողները, ովքեր իրենց լուսաբանման մեջ կոչ կանեն Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին, որ վեր կենան գնան ցույցի։ Այդ կոչերից արել են հայ սորոսականները, որոնք այսօր մեր իշխանության մեջ են Վրաստանում։ Վրացիներին ասել են հելեք ցույցի, իրանք մասնակցել են Ուկրաինայում ցույցերին։ Եվ մենք այսօր Սվիտալսկին պետք է լքի Հայաստանը գնա, վարչապետը, ձեր իշխանության բերած վարչապետը իրան ասում է մերսի սաղարածդ գործի համար, եկ արի ճակատդ պաչեմ, այս ձևի, այս տիպի ինչ որ հայտարարություն է անում, շնորհակալություն ձեր ծառայության համար, ոչ, ոչ Գերմանիայի արտգործնախարարը, ոչ Վիկտորիա Նուլանդը իրավունք չունեին Ուկրաինայում փողոցներում հաշիշախառն կամ չգիտեմ ինչ դեղախառն պեչերիներ բաժանեին, ոչ մի Սվիցիլնիկ, ոչ մի իտալական դեսպանատուն, ոչ մի ֆրանսիական դեսպանատուն, no US embassy employee has the right to attend or to tell the Armenians to go to the streets and take up protests. Իրանք այդ իրավունքը չունեն։ Հայաստանի դեսպանատունը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամերիկացիներին սևերին չի ասնում, հենց Բալտիմորը մի հատ բունտի վերածեք, մի հատ Ֆերգյուսոնը մի հատ բամբի տարեք։ Ու եթե անեին, իրենց հավատարմագրությունից կզրկեին։ Եվ դիվանագիտության մեջ միջազգային կա the law of reciprocity, կակոյ պրիվետ, տակոյ ատվետ, եթե ես կու երկրում այդ բանը չեմ անում, դու իմ երկրում չես անում, որ հասկանաք, որ այստեղ է ծնվում կայսրությունը, որովհետև իրանք գտնվում են միջազգային օրենսդրության դաշտից դուրս, ու այստեղ է գրվում սևով սպիտակի վրա ռազմավարական the US military has one goal, beat China or Russia in a war, but there is a problem, and that problem is Iran. Es Iran's gratsna, sa ya Iran's petutyuna irakanatsnum. Ինձ ոչ մի մարդու իրավունք, ոչ մի դանչիկ, ոչ մի սակունց, ոչ մի կուկունց, շուշունց, մուշունց, ոչ մեկ իրավունք չունի հելնի ու ասի, որ իմ Արցախում ինչ որ մարդու իրավունք չկա, ու մենակ սորսի փողով այդ մարդու իրավունքը կարա գնա այնտեղ մտնի։ Եվ որ Արցախցին զենքը բռնեց, եւ որ Արցախցին նախ իրա հանրակվեն արեց ու իր անկախությունը հայտարարեց, ու հետո իրա զենքը բռնեց, ու ինքը ոչ միտեղ չփախավ իտարբերությունը պլասկա ստոպ Նիկոլի, ու ինքը զենքը բռնեց, ու ինքը հաղթեց, եւ որ Սփյուռքը եկավ ու կռվեց, եւ որ Մոնթեն եկավ ու կռվեց, եւ որ Դաշնացությունը եկավ ու կռվեց, ու ինքը կանգնեց իր հողի վրա, այ այդ մարդու իրավունք պաշտպանելը, ոչ մի սորս, ոչ մի Սվիցիլնիկ, մենք չեն խոսում այդ ժամանակ, սաղ էին մեր դեմ, սաղ աշխարհներ մեր դեմ։ Ու հիմա սա եկել է ինձ,
Այ այս մենտալիտետի կրողը փող է տալիս, ինչ որ պլասկա ստոպի իր կնգա հետ միասին, իրանց ԼՏՊ-ի հետ միասին ու իրանց Վալոդիկի հետ միասին, որ տիպը այդ դրամար երբ որ Նիկոլայ կա ԵԽԽ-ը որ խոսում էր, այն որ ես մտա ես ու այդ Հարութ Սասունյանի ասացն էր, որ ու ինչ հետաքրքիր, ինչ լավ ճար ասեց, ոչ, ինքը եկավ ԵԽԽ-ը, ասեց ԵԽԽ-ին, մադամ լա պրեզիդան, պարզվում Արցախում մարդու իրավունք ժողովրդավարություն չկա, կլնի դու գա ժողովրդավարություն ընդեղ բերես։ Ինչպես չի, քո ֆորմատի, քո սակունցիան, քո կակունցիան, քո մակունցիան ոչ մի մարդու իրավունք ընդեղ չկա։ Մի բերեք։ Ու դուք այն ժամանակ էլի բան չասեցիք ու ոչ մեկը չհարցրեց, ինչ էր նշանակում այդ հայտարարությունը, որ ժողովուրդ ջան, Արցախի հարցն ձեզ կբերեմ փողոց կլսնեմ կհարցնեմ, նոր կլուծեմ, ով ասե որ լուծված չի։ Ու որ մեր նախագահներին, ովքեր այդ բանակցությունները վարել են, տանումը բանտ նստացնի ու մեր գեներալներին, որ հող ազատագրել են։ Պլասկամոզգ, լրիվ համաձայն եմ։ Ու այսօր դրա համար է ինքը մցնում, դրա համար իր ճառը Արցախում Ռուսաստանի ազգային անվտանգության հետախուզության մարմինների կողմից ընդունվում է որպես գեոքաղաքական էքսպերիմենտ։ Իսկ ռուսը ընդեղ բազա ունի, ինքը ընդեղ հետա ինքը շահեր ունի, ինքը չի ուզում այդ պատերազմը գա մտնի Ռուսաստան։ Իսկ դա մեր օգտին է, եթե Ռուսաստան չմտնի այդ պատերազմը, բնականաբար Հայաստանը չպետք է մտնի, չէ՞։ Այդ է մեր օգուտը, կարճ ու կոնկրետ, ոչ մի ծրիկ, ոչ մի Արապապյան, հենց որ չի ապացուցել իր գործը, որ ինքը յոր հող պաշտպանող կամ զենք բռնող է, կամ ամուսարի դարդը լացողը, ոչ մի բան եք սաղտել։ Չի կարելի այս մեծ ստեղծագործությունը, այս մեծ ճիշտ համապարփակ գործունեությունը Իրանի եւ Ռուսաստանի Դաշնության հետ տանել գրեթ սառույցին, ինչ որ երևակայական, ինչ որ ցնորական, այս այս տեսակի, այս կայսերական ինչ որ խոստումների համար, խոստում։ Իրանց այտենց խոստացել են, որ 2050 թվին կարող է եսիմի չլինի, դրա համար ավտոմատ իրանք գալիս են ձեզ են խոստանում, որ 2050 թվին եսիմիշ պետք է լինի, արա։ Ինչ 2050 թիվ, դու 20 թվից ինձ հող ես պարտք, այդ դեբիլ, դու մետ 20 թվինը հանի, դուր հետո կխոսանք, դու 20 թվինը դուր ցավտանեմ, 2050-ը ինշալլա կգա, այդ օր կնստեք կխոսանք։ Բայց ոչ մեկ չի ասում, մի հատ հլե հենց հիմա բերդիր սեղանին Արցախին մի հատ մի կպի վաբշե, այդ ոնց Կոսովո կճանաչես, ես մեկը չես ճանաչի, թե ընդ չես կարա բերես իրանական, հակաիրանական մուժահեդին է խաղ դնես, ասես որ սա լիգիտիմ իշխանություն է, ակսորիալ, ընդ չես կարա, չէ՞ տենց կայֆություններ անես, իստե կարաս։ Սորոսը ընդեղ ուզում ա մտնի, որ հետո չերես Դանչիկ, չերես էսիմ նշած հշականներ, իրան գիտեք ինչ էին ուզում անային, ու ես ընդեղ եմ աշխատել, միջազգային կրիզիսներ գրուպայում եմ աշխատել, երբ որ երկու հատ Արցախի վրա զեկույց են սարքում, ուզում էին սարքեին, որ Արցախը, այտենց բաներ էին ուզում գրեին, որ Արցախը հանդիսանում է ապորինի թմրադեղերի ու ապորինի զենքերի տրանզիտ երկիր, այսինքն դրանով իրանք սահմանում են իմ Արցախը որպես տերորիստ, ինչ որ տերորիստների այտենց հապ, ու պետք է այտենց պատրվակներ գտնեն, իրանց միջազգային էշությունները գան մտնեն, ու դրա համար է, որ Հնարայք Հարությունյանը ու այն գրողը Սևցավը, որ գալի խոսում են Ղարաբաղի ադրբեջանական համայնք, Սարսանգը բացենք, ադրբեջանցիք ջուր ունենան, եկեք խաղաղության նամակներ գրենք ադրբեջանցիներին, եկեք չգիտեմ ինչ, գրողը Սևցավ կերեք, Սևցավ կերեք, Սև չորու ցավ կերեք իսկականից, դրա համար են գրում։ Բա որ մեզը տենց նշանակեցին, դուք չեք հասկանում, որ Կիպրոս են անելու մեզ։ Ոնց կարելի է մեր հաղթանակը չամերագրել ու թողնել, որ այս կերպարը մտնի, մտնելու են, սկսեն այտենց փորձագիտական, այտենց կարծիքներ, չակերտավոր, անաչար կարծիքներ, ու այդ ժամանակ, երբ որ միդում նստած լինի Վալոդիկը, հա, մեր միդում, եթե այդ ժամանակ նստած լինի Վալոդիկը, ինքը այդ անաչար դանչիկների այտենց evaluation-ները, գնահատականները դնելու է պեչատի որպես լիգիտիմ, այո, նույնիսկ Հայաստանի կառավարությունն է տարակուսում, այս գործողություններով Արցախի տարածքում չի կարելի, այս գեներալին հանեք, այն մեկին հանեք, այս չի կարելի, այո, մենք պետք է բերենք միջազգային դիտորդական գրողու Սևցավ, որտեվ սրանք միակ փող աշխատելու ձևը, այսաղ Լևոնա Սորոսականների, մի պատրվակ գտնեն, մի հատ միջազգային կոնվենցիայի պոչից բռնեն, մի հատ միջազգային ինստրումենտ գտնեն, որ դրա վրով փող տվող կա, պարտքով, այն որ մինչև 2050 թիվ մի 3-4-5 սերունդ, սաղ կյանքներդ պարտքի կլնելու այդ փողի դիմաց, նա այդ փողը դան տան, իրանք այտենց գրանտներով ապրեն, գրանտավիկ էշ հարիվ դեբիլներ են, ու մի հատ էլ հարց տամ, դաժե եթե տենց բանկը ասենք Արցախում, ասենք թե, այդ ոնց է, որ դուք երկու բար չեք խոսում, Ադրբեջանից Թուրքիա անցնող ապորինի սպառազինությունների, թմրադեղերի և իգիլականների մասին,
Մենք էլ այդ հարցը չէ պետքա բարձացնենք։ Դուք մենք վաբշե ատպոր չենք տալիս։ Ու եթե Վլադիկը գա, վաբշե ատպոր չենք տալու։ Այս ամբողջ նպատակը, դրա համար կներեք, երկար եմ խոսում, բացատրում եմ, բայց այս բոլոր հանգամանքները ամբողջովին փող կապակցված են։ Որպեսի գնահատնի, այս վերնագրին, ժողովուրդ ջան, ես իմ գլխից չեմ հանում, հեսա։ Այսինքն գրածա. The US military has one goal, beat China or Russia in a war, but there is a problem. Ուսա հոդվածը Իրանի մասին է։ Stratfor-ի գրածնա։ Stratfor world view. Այն նշածը, անցյալ շաբաթվա նշածը, սիոնիստական գաղափարախոսության, Trilateral Committee, Rockefeller, այս ամեն ինչի շարունակությունն ասա։ Մարտի 50-ականներից առնվազն ծրագրավորել են ինչպիսին պետքա լինի այս տարածաշրջանը։ Ըստ այդմ հարցակվել են ԽՍՀՄ-ի վրա, ըստ այդմ մեր ամբողջ գաղափարական մեր պատրաստվածության պարիսպները ամբողջովին խարխլել են։ Այդ նույն ձևակերպումով էլ ես հրաժարվում եմ մեր ԱԱՀ-ի հայտարարությունից, որ մենք հրաժարվում ենք ԽՍՀՄ իրավահաջորդությունից, դա ինքնասպանություն է, դա կատաստրոֆիկ է, դա չի կարելի թույլ տալ։ Մենք պետք է կանգնենք ու ատպորը տանք։ Առաջին անգամ 8 դարերի ընթացքում Արցախը դա արեց, մենք պետք է այդ հաղթանակին տեր կանգնենք ավելի մեծ ու ավելի շարունակական նոր հաղթանակներով։ Եվ դա կոչվում է նաև ռազմական, տնտեսական, քաղաքական, դիվանագիտական հաղթանակներ։ Չի կարելի ձեռքերը ցալել նստել ու ասել Ստամբուլյան կոնվենցիան պուպուշա, Սորոսի ֆոնդը պուպուշա, այն ինչը թութուշա թող գա փողը դնի, ու հետո էլ ասեք, բայց ո՞նց ընկա Թուրքի թակարդը։ Այս սենց ընկա Թուրքի թակարդը Նիկոլ Բերելով, ու որ Նիկոլը փողա դուրս գրում ու դուք ոչի բան չեք ասում, այս սենց են ընկնում, այս սենց են ընկնում թակարդը։ Ու ես ոչ մի պատրանք չունեմ, իրանք հետամուտ են մեզ ոչնչացնելուն, իրենք դա անթակույց են հայտարարում, թե Ադրբեջանի եւ թե Թուրքիայի դեպքում, անկախ նրանից, թե քանի հայ սորոսական, քանի հատ ԼԳԲՏ, թուրք սորոսական ու ադրբեջանի սորոսականը պաչվել պրոշտի եղել ու եսիմ ինչ եղել, ինձ իրանք ընդհանրապես չեն հետաքրքրում, բայց սրանք հարցեր են ու խնդիրներ են, որ պետքա փող կապակցված, համակարգված ձևով տեսնել եւ ոչ թե ասել, որ տեսել եք, լսել եք, ես ինչ-ինչ, այն ինչ ուր գնաց ու չգիտեմ ինչ։ Նո, չեմ լսել։ Ես գիտեմ, որ այ էսա պատրաստվում։ Մեր դեմ պատրաստվում է այս պատերազմը։ Երեկվա լայվս էլ նայեք, այնտեղ եմ բացատրել Ռուսաստանի Դաշնության հայտարարությունը ՆԱՏՕ-ի նոր ծավալումների վերաբերյալ։ Եվ ուզում եմ խոսքս այսպես եզրափակել, չնայած մի հետաքրքիր հոդված էր ձեռքս ընկել, որտեղից ես ուզում էի հատվածներ կարդալ, եթե հոգնած չեք կարդամ, եթե հոգնած եք չեմ կարդա, ես ընդհանրապես հոգնած չեմ։ Շատ էի ուզում սա կարդալ։ Հատկապես Ամուլսարի հետ կապված, այս ամեն ինչի արմատները գեոքաղաքական վերլուծությամբ ես 2011 թվականից, ուրեմն մի հատ հոդված էսպես մտքիս մնաց, ասենց մի հատ ինտերվյու Յուրի Դրազդովն էր տվել, ու վերնագիրն է «Ռուսիի приготовили роль жертвенного тельца»։ Ռուսաստանի համար պատրաստել են քավության նոխազին ու տավարի, այսպես ասած, որտեղ հին Հունաստանում եզերի էին սպանում, actually, հա, դրա դերն են նախապատրաստել։ Ինքը ուրեմն առաջվա ԽՍՀՄ-ի ազգային անվտանգության, ինչ են ասում, իլիգալ նարազվետկա հայրեն, ինչպես է, ապօրին ռազվետկայի իր ղեկավարն է եղել։ Ինքը կենթանի լեգենդա իմ համար, ինքը հրաշալի, այսպես, մերս երեխեք ջան, ես կարդամ, դուք լսեք, հետո ես էլի կգցեմ ամբողջ ինտերվյուն, բայց ես հատվածներ եմ հանել, որտեվ ինձ երբեմն նաև գրում են, ասում են, ինչ ես այդքան հեռվից գալիս, այնտեղ խոսել եմ Operation Paperclip-ի, խոսել եմ ազգային անվտանգության, Ամերիկայի Միացյալ Նահանգների ծառայության տեսլականի, Պենտագոնի տեսլականի, որովհետև այդպիսի տեսլական, անկախ նրանից ինչպիսի քաղաքական ուժ է այդ պահին տիրում երկրում, իրենք միևնույնն է այդ գծով շարժվելու են, որովհետև այդպես են ստեղծվում կայսրությունները։ Եվ եթե մենք էլ ուզում ենք տարածաշրջանային միջազգային մակարդակով ազդեցիկ երկիր դառնանք, մենք եւս հարկ է, որ մի քիչ այդպես մինի կայսրական ինչ-որ այդպես ամբիցիաներ պետք է ունենանք, կամ գոնե ձև տալը, խաղալը այս դաշտում պետք է ունենանք։ Ուրեմն իրեն հարց են տալիս. Согласно внешнеполитической доктрине США времён СССР, само существование Советского Союза было несовместимо с американской безопасностью. Изменилось ли, на ваш взгляд, отношение США к России после официальной констатации окончания холодной войны и распада СССР? Ուրեմն հարցազրույցը կատարվում է Սիրիայի հետ պատերազմի նախաշեմին, մեկ, երկրորդը իրան էս հարցը տալիս են,
ասելու, որ ԽՍՀՄ-ի հետ Սառը Պատրիազմի ավարտից հետո արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական դոկտրինան Ռուսաստանի հանդեպ փոխվել է։ Հիշեք նման հոդվածներում, երբ որ ասում են Ռուսաստանի հանդեպ, ի նկատի ունեն մեզ էլ հետները, ամբողջ ԱՊՀ-ն։ Իրանց համար մենք էդ ենք, ուրիշ բան չենք։ Մենք երբեք անկախ որպես մեկ միավոր դիտարկում չունենք։ Մենք իրանց Իսրայելը չենք։ Մենք կամ հարավային ստրատեգիական դոկտրինայի առումով մեծ միջին արևելքի extension-ն ենք, կամ այլ հյուսիսային տեսանկյունով Ռուսաստանի ինչ-որ տարածաշրջանի մի հատ փոքր քյորփը անկյուն ենք։ Իրանքը տենց է մեզ տեսնում, անես չի որ ես դրա հետ համաձայնը։ Ինքը պատասխանում է, որ եթե դատենք MVF միջազգային արտարժույթային ֆոնդի փաստաթղթերից և մի շարք ամերիկյան ներքին փաստաթղթերից, 91 թվականից ի վեր արդեն ամերիկացիները բավականին խորքային ուսումնասիրություններ են իրականացրել, ուսումնասիրելով մեր տնտեսությունը, ուսումնասիրելով մեր բարոյական իրավիճակը և մեր տրամադրվածությունը որպես մեկ ընդհանուր ժողովուրդ, քաղաքացիներ։ Այսինքն այն նույն ուսումնասիրությունը, որին ենթարկվում են Հայաստանին, որ սաղը ասում եք, բամանք իրանց ինչին ենք պետք, այս կտրվածքի տակ ենք մենք ընկել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը դիտարկել է այս փաստարկները, և այդ փաստարկների հիման վրա ընդունել է թիվ 102-րդ օրենքը 92 թվականին, «Պադասկարբույցիլնիմ դլյա Ռոսիի նազվանիեմ», Ռուսաստանի համար բավականին վիրավորական վերնագրով. «Закон о свободе для России и новых независимых государств». Ուրեմն, Ռուսաստանի և նորանկախ պետությունների ազատության մասին օրենք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն է դա ընդունել 92 թվականին։ Միաժամանակ 92 թվականի աշնանը Աբիզինյոնի կոմիտետ նաչելնիկով շտաբով, Ամերիկայի Միացյալ Նահանգների շտաբի շտաբային հրամանատարների Միացյալ Կոմիտեն, ուրեմն ներկայացրել է զեկույց կոնգրեսին, որպեսի վերջինս որոշի Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության, ոչ թե պաշտպանության, այլ զինուժի դոկտրինան։ Ու այնտեղ այդ դոկտրինայի առաջարկի, այդ զեկույցի 11-րդ պարբերությունում գրված է հատուկ օպերացիաների համար ֆինանսավորումը տրամադրվելու և հատուկ օպերացիաներ են կազմավորվելու սպեցիալնայ օպերացիայի, լսեք։ Несмотря на то, что руководители России взяли на себя обязательство реформировать свои вооруженные силы и правоохранительные органы, Россия все равно будет оставаться «Анках нырянից», «Те инчписи горцарует нерк ираканацни хэт хорортайн русакан ишханутюна», «Цанкацац хэт хорортайн ишханутюн», «Анках нырянից», «Иренк размакан, иренц потенциалы кнвазецнен те че», «Миев нуйне», Ռոսիա всё равно будет оставаться Ռուսաստանը կմնա եւ կհամարվի մեր հիմնական հակառակորդը, որի համար պահանջվում է մշտական, այսպես, ուշադրություն, սևեռված ուշադրություն։ Այդ հատուկ օպերացիաները հետո ընդեղ ինքը արձարծում է, հատուկ օպերացիաների շարքում են մտնում հանկարծ, այսպես, հանկարծ ինքնաբուխ էթնիկ կոնֆլիկտները ամբողջ խորհրդային միության տարածքում։ Ու միաժամանակ այս հեղափոխությունների ալիքները, որովհետև Չեչնիայում իրանք ադպոր ուտելուց հետո Չեչնիան էլ այդ հատուկ օպերացիաների մեջ գտնվում, ամբողջ Վրաստանի տարածքում կատարված է, կենտրոնական Ասիայում կատարված է, Տրանսդնեստրիայում կատարված է, Արցախի հարցում կատարված, որտեղ Արցախը որոշած էր, այնտեղ խորհրդային միության օրենքների համաձայն որոշված էր մեր անկախությունը, ու մեզ պետքա պրոստը հանգիստ թողնեին, բայց այս հրահրումները, էթնիկ կոնֆլիկտները, որոնք կատարվեցին, եղել է այս հատուկ օպերացիաների շարքում, ու ես գեներալի հանդեպ մեծագույն հարգանք ունեմ, իր արած գործ, իր արած ճանապարհը, և բոլորիդ էլ խորհուրդ կտայ, որ կարդայիք իր վերլուծականները, իր գիրքը, գիրքել է գրել շատ հավես, ես ամենայն դեպս կդնեմ այս ինտերվյուն, ռուսերենա, ով որ ռուսերեն չգիտի, Google Translate արեք, ինքը ճիշտ գեղեցիկ ռուսերենով ագրված, ես առավել քան վստահ եմ, որ դուք կհասկանաք։ Եվ որ իրեն ստրատեգիական, ռազմավարական, ուրեմն տեսլականը ունի որոշակի ուղղվածություն այ մեծ միջին արևելքի կամ Ռուսաստան, Չինաստան, Իրան դրանց հանդեպ, մենք ավտոմատ համարվում ենք իրենց համար թիրախ։ Իրենք այն ամեն ինչ մեզ առաջարկում են, այդ նույն բանը, ոնց որ Մեշոկ պապին հայաթում խաղալուց երեխուն գա կոնֆետ առաջարկի։
Հոգո մաման ասել է, զազես կանֆետ չվերցնես, ինքը ով է, ինքը քո ինչն է ուզում։ Քեզ քսի մեջ շոկի մեջ տանի, տանի մորթի, տանի ուտի, տանի չգիտեմ ինչ։ Այս կոպի ձևով եմ ներկայացնում։ Հիմա այս Տեր Պետրոսյանական անտեր շպանան գալիս է այս ծրագիրը իրականացնելու, որտեղ Տեր Պետրոսյանը այն կադրերից է, որին վերցրել են այս սպեցիալն օպերացիա իրականացնելու համար, նույն ձևով ինչպես որ եղել է այդ LCB-ի գամսախուրձիա, այդ 1-1-ից անտաշ կերպարները, որ ցենց վդրուկ այսպես դուրս էին գալիս, որովհետև այն մտավոր պոտենցիալը, այն գիտական պոտենցիալը, կրթական ցենզը, որը ունեինք մենք որպես խորհրդային երկրի քաղաքացիներ, մեզ է շոկի մեջ գցեց այս տեսակ լիդերներ տեսնելուց։ Մարդ չի հասկանում սրանք որտեղից դուրս եկան, ով էր սրանց բերել։ Ու այդ թվականների 90-ականներին կատարված թուրքական հատուկ օպերացիաները բոլորը իրագործվել են մեր տարածաշրջանում, նաև սաուդական սպեցօպերացիաներ, հա, բոլորը օգտագործվել են ամերիկյան IS պաշտպանական տեսլական sorry հարցակողական ռազմական ստրատեգիայի զոնտիկի ներքո։ Այդ ձևովը եղել։ Դա Արմինե ջան, ես դրան էլ եմ լրիվ դրան հետևում եմ, Պրիբալտիկայում ինչա կատարվում, Դանիայում էլ, Իսլանդիայում էլ, Շվեդիայում օրը մեկ պլյաժում ռուսական սուզանավներ են տեսնում, լրիվ այդ նույն ատմոսֆերան, անթադ պետքա այդ the threat, հա, այդ սպառնալիքի վտանգը անթադ պետքա կախեն ժողովրդի վրա, որպեսի համոզեն, այս դոկտրինան չի փոխվել։ Ու սա ասում է այս գեներալը։ Դրա համար ինձ ոչ մի CNN, BBC, այնտեղ թակավոր արքայազնը, եկավ Ամուրսար չայ խմեց Լևոնի հետ, Արմեն Սարգսյանի հետ, կամ Արմեն Սարգսյանին BP-ում ինչ-որ մի քոր 2 կոպեկանոց պաշտոն են տվել, կամ չգիտեմ ինչ, ինձ դա ընդհանրապես չի հետաքրքրում, որտեվ կա ավելի գլոբալ ետնաբեմ, կա դրան նախադրյալ հանդիսացող օրենսդրական ակտերը, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թե Անգլիայում, կա իրանց ռազմավարական ստրատեգիան, իրանց պաշտպանական համակարգերում եւ թե ՆԱՏՕ-ում, այս բոլորը ուղղված է մեր դեմ։ Ոչ ոք մեր շահերի համար իրան պատեպատ չի տալիս։ Սա ներկայիս իրավիճակը գնում է ընդդեմ մեր շահերի։ Եվ մենք պետք է միավորված ձևով իրենց պատասխան տանք ճիշտ արտաքին գործերի տեսլականով եւ ճիշտ ռազմավարությամբ, եւ ոչ մեկ ռուսական բազային չպետքա կպնի կամ ODKB-ին կամ Ռուսաստանի հետ մեր հարաբերություններին, առավելևս վարչակազմի մակարդակով ոչ ոք չպետք է միջամտի Ռուսաստանի Դաշնության ներսում կատարվող ներքաղաքական այս կամ այն իրավիճակին, չպետքա մասնակցեն ցույցերին, չպետքա 5-րդ Շարասյան հետ հանդիպեն, չպետքա կասկածելի նամակներ գրեն։ Այս ամենը մեզ դնում է վտանգի տակ, եւ մենք ենք դրա պատասխանատուն, մենք ենք այդպես անում, մենք ենք այնպես անում, որ Լևոն Տեր-Պետրոսյանի պես, այ հիմա այս մեկը իսկականից ասեմ ու վերջացնեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը բացվի ցավը տանը մի ամաչի, ահա, սպասվում է Լևոն Տեր-Պետրոսյանի հրապարակային խոսքը, սա տպագրվել է 3-4-7 օգոստոս 21-ին։ Ինքը կամաց-կամաց սկսում է ստվերներից դուրս գալ, ու մենք ուշադրություն չենք դարձնում։ Մի հատ լսեք, սպասվում է ՀՀ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ծավալուն հոդվածը վերջին շրջանում հանրային հարթակում բուրն քննարկվող թեմաների վերաբերյալ։ Դրանք են Ստամբուլյան կոնվենցիա, Ամուրսարի խնդիր, մարտի 1։ Ասում են, հոդվածում առաջին նախագահը ոչ միայն իր դիրքորոշումն է հայտնելու ու խնդիրների լուծման ճանապարհ ուղենշելու, այլև նոր տեղեկություններ ու բացահայտումներ է անելու։ Համացանցի օկտատերերն այսօրերին նաև ցանկություն են հայտնում, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդես կա հարցազրույցով կամ ամուլի ասուլիսով։ Անձամբ ես ցանկանում եմ, որպեսի տվյալ հարցազրույց կամ ամուլի ասուլիսը տրվի բանտախցից կամ ՀԿՑ-ի որևէ գրասենյակից։ Ոչ ոք համացանցում չի ցանկանում Լևոն Տեր-Պետրոսյանի վերադառնալը, չկա այդպիսի մեծամասնություն հայ իրականության մեջ, որը ցանկանում է Լևոն Տեր-Պետրոսյանին անտարապես որևէ քաղաքական խնդիրներից լուծել։ Նշած այս բոլոր հարցերով նախևառ Ստամբուլյան կոնվենցիայով let him shut up, ինքը թող բաբշե չխոսա, այս բաբշե իր հայվանի ቦստանը չի, հա, այս իրան չի վերաբերվում։
Մեր երկու կաթողիկոսներն էլ Պարքև Սրբազաններն էլ ասել են, որ Ստամբուլյանին դեմ են, այդքան ինձ հերիք է, թելևոն ինչ կհաչի այդ թեմայով, ինձ ընդհանրապես հերիք չի, չի հետաքրքրում։ Ինքը որպես թուրքերի հետ քիրվայություն անող էակ ու Իսրայելի դրոշի տակ պարող էակ, որի ազգական այսօր ուզում եմ միդ մտնի, ինքը թող հելնի այդ տաշի տուշին թրքական մուղամի, չգիտեմ ինչի, թող գնա Թուրքիայում երկի պարի, ինչքան ուզում է, արտասանի, միա թել աթորտակը դնի ոտերի, այտենց ասեմ Բալիկ ջան, միա թել միատ ոտանավոր ասա, հելնի թուրքերի հետ քիրվայության մասին էշություններ դուս տա։ Ամուրսարի կապակցությամբ եւ մարտի 1-ի կապակցությամբ ինքը մի միայն կարող է խոսել Մեղադրյալի աթորից։ Ուրիշ ոչ մի աթոր իրան չի հասնում։ Ոչ մի ուրիշ աթոր։ Առավել եւս քանի դեռ Քոչարյանը չգիտես ինչի, ինչ որ խցում է նստած։ Կամ Մամվել Գրիգորյանը։ Եթե ինքը խցում չի, ոչ մեկ չպետք է խցում լինի։ Եվ առաջին խցում հայտնվողը ինքը պետք է լինի, որտեղ նա պատասխանատու է մեր ՀՀ պատմության նոր ժամանակաշրջանի ամենամեծ սպիտակ ջարդի համար։ Ու ոչ մի Արամ Պապյան, այնտեղ սորսականներ, Սակունց, այնտեղ չգիտեմ Դանիել Հովանեսյան իր նոր բեխով, ինչ որ Վալոդիկ, ինչ որ չգիտեմ Անա Հակոբյան ու իրանց Մայրամիկ ու իրանց գրողը սևցավ, ոչ ոք ձեզնից Вообще չպետք է խոսա ոչ մի բանի մասին, քանի դեռ դուք չեք ասել Լևոն Թալանչի, Լևոն Ստախոս, Մերժում ենք Լևոնին, Լևոնը գնա նստի, քանի դեռ դուք չունեք ձեր լեզվի մեջ այնքան ոսկոր, որ вообще իր անունը տակ։ Դուք ոչ մեկի ձոշի բան մի խոսացեք, այլ Լևոնի քթի ծնգած կեղտեր։ Դե իրանք մեզ խնուրդի տեղ են դրել, սա սպառնալիք է։ Ոչ մեկ չի սպասում, ես ինչ վերնագիրա, սպասվում է Տեր Պետրոսյանի հրապարակային խոսքը։ Հա, հասկացան, նա ցախավել ունես, կողել ես Նիկոլի, չգիտեմ որտեղը։ Քո արևին Պուտինի հրաժարական ես դրել, թուղթուղիր ես գրել, դրել ես Նիկոլ Պիջակի մեջտեղը, այդ խեղճի ատամները թափում է, հալից ընկել է, տաբլետ կեքա խմում, չի կարում այդ քո նավսից ազատվի, որ դնես այդ ցախավելի վրա, քշես գնա Մոսկվա, յանամ թե Պուտինը քո վրա հրաժարականա տալու։ Այսօր դոկտրինան ինչի՞ են բացատրում, ինչ են բացատրում այս համակարգը ոնց է աշխատում։ Որ իմանաք այս անդեր քորը որտեից է ծնվել։ Որ իմանաք, որ խորհրդային Հայաստանում 80-ականների վերջին կային հրաշալի քաղաքական գործիչներ, որոնք հենց իրենք պետք է գային իշխանության, որ հենց նման գործիչներ են եկել օրինակ Լեհաստանի եւ Չեխիայի եւ Հունգարիայի պես երկրներում, որտեղ այնտեղ պետք չէր, որ այդ շուխուրներ բարձրանար, այնտեղ արդեն կար պրոամերիկյան բազա, որի հետ կարելի էր աշխատել, իսկ Հայաստանում չկար, ոչ միայն չկար, այլ եթե փորձեին ոդկ դնել, հա, ոչ մեկ իրանց չէր թողելու, ու Բոլտոնը, երբ որ այս տարի եկավ Հայաստան, ինքը ասաց վերջին անգամ այսքան ազատ ինքն իրան Հայաստանում զգացել է 97 թվին, հա, որ դրանից հետո ոչ մեկ իրան ահլա ու սահլա չի ասել Հայաստանում, ու այս լակոտ ով է, այս քրչու պալասը ով է, որ մեզ սպառնա, որ ինքը հեսա հելնելու է, նա ծավալուն հոդված գրի, ապե, ես գիտեմ, որ դու գրիշ բռնող ես, դու զենք ու լապատկա բռնած կաս ցավը տանեմ, հա, թեր միակ լապատկենը դու բռնում ես, որ ագնեի տակը փորես, հայազգի տակը փորես, արցախի տակը փորես, մեր սաղի տակը փորես, կաթողիկոսների տակը փորես, դու ով ես, այդ քոր, ով է, ով է вообще իրան բանի տեղ դնողը, այս երկրում իրան բանի տեղ դնող կա հլը, Մուտուցուրտ կարոտած մարդ կա, թե մուտուցուրտի համար ոչ մեկի պետ չի պատժել, կամ նախաքննություն ու հետաքննություն անցկացնել, հա, որ իմ սաղ սերունդը դուրս է եկել, այդ օքեյ է, որ դուք էլ այսօր բողոքեք, որ ակազվեցը ձեր հարևան Պողոսը դվոյշնիկ ա եղել դպրոցում, դրա համար ինքը քվե չի պտի իմ ունենա, ես ատլիշնիցա եմ եղել, ցավները տանեմ, այդ ինչի՞ս է, որ սաղ ատլիշնիկ ատլիշնիցաները երկրում չեն ապրում, Լևոնից չի՞, Տոս Իսկանդեր Բերած Սեր Սարգսյանը, դուք պետք է գնաք, մերժեք, ինքը մեզ սաղիս էս ինչ արե, ինչ արե, Բարսելոնա Թիֆլիս էի գնում ձեր արձակուրդներին, ինչ էր արե։ Լևոնի վաղտ արձակուրդը գիտեք ինչ բանա, թե մոռացել էիք, տենց բան չկար, չէ, արձակուրդ չկար, տենց բան չկար, որտև աշխատանքի չկա, արձակուրդ գնալու համար միտա պտի աշխատես, որ հետո ուզենաս հանգստանաս, սաղիս դեպի մահ, այսպես պուտյովկա էր տվել, տունը գնացեք, հանգիստ նստեք տեղներդ, ծրտի սառնամանիքի մեջ ըմբռնումով մոտեցեք ձեր տալոնային գոյատևմարը քարշ տալուն, լավ եք ապրում, ու դուք օքեյ եք, այդ Պողոսները, այդ Լաուրաները, այդ Սիրուշները,
այդ չախկնիկն է կնանիկ կներեք, էլ ես գիրության մասին չի խոսքը, իրանց ամեն ինչն է ճարպակալած, իրանց ուղեղի բջիջներում ճարպակալած բջիջներ են, այնտեղ մոխրագույն մասը չկա։ Այդ որ գալիս եք ինձ, ես իմ ինչեր եք գրում, ին վրա է ձեր ուժը պատում, բա Լևոնի վրա գնացեք գրել, բա Լևոնի վրա չեք գրում։ Լևոնը խոսում է ինչ որ բանից խոսալու մասին, դրա հետ միաժամանակ իր տրոյկան արշավանքը իրագործում ԱԳՆ-ի դեմ, դրա հետ միաժամանակ Նիկոլի Պեչատով ու ձեր փողերով սորսականները մուտք են գործում Արցախ։ Հիմա ես չեմ, դուք եք։ Այս երեք իրադարձությունները դուք ո՞նց կարծարծեիք, թե պետքի վերլուծել։ Պետք ասել, վարչապետը մեր Հիսուսն է, իր կնիկը Հիսուսի կնիկն է, իր աղջիկը Հիսուսի աղջիկն է, իրանք ինչ ասես աղջիկ են ասում, ինչ անում աղջիկ են անում, հա՞։ Այդ զոմբի պարավոզին միանանք, մեզ դնենք այս շիտեղ ու ընդունենք այս սպառնալիքը, այս քորը հելել այսենց, ու մեզ սպառնում ա, սպառնում ա, ու քո ընկերությունները փակվում են, քո ատոմակայանի վրա սև թուրա կախված, Արցախի վրա էլի սև թուրա կախված, Սփյուռքի վրա սև թուրա կախված, ու դու օքեյ ես, բա օխլոս ես, բա ինչ ես, բա չասեմ օխլոս ես, ով, Լևոնը չպետք է խոսա, Լևոնը վաբշի չպետք է խոսա, Լևոնը պետք է գնա 90-ականների գերեզմանոցներում, այն գերեզմանոցներում, ում քարի վրա դրած է, որ այդ իրա կառավարած ժամանակը մահացել, այդպես քարքար, այսինքն պետք է այսպես լպստելով, պետք է լզի այդ քարերը մաքրի մարդկանց, ընդեի չգնա, ամեն օր թարմ ծաղիկներ բերի, բոլոր նրանց, ովքեր իրա պատճառով ինքնասպանվել են, կաթված են, ստացել, զոհվել են, սպանվել են, մորթվել են, իրա պատվելով մահացել են, իրա պատվերով իրա կազմակերպած մարդասպանական բանդաների ձեռից գնացել տերորի ռեյդերերին ենթարկվել, ու պետք է գնաս այդ սաղ ընտանիքների շիրմակայրը, պետք է լզես, ծնկաչով պետք է լզես այսենց, պետք է սաղ փոշին ընդ չնստի, ինչքան քամին ուժեղ փչի, ինքան շատ պետք է լզես, քո բերանը մենակ դրա համար է այսօր մեզ պետք, պարոն քոր, ու որ սաղ իրանց դրել են ջայլամի տեղ, սաղ, սաղի լեզուն ֆռումա հող ազատագրած արցախցիների վրա, մեկը բան չի ասում իրանց կեղեքացի մասին, ոչ մեկ ոչ մի բան, խիարա, այդ հակը հոշն էդ երբ մեր աշկի գյոզալը դարան, ես խաբար չեի։ Այս ովքեր են սրանք, որ մեզ սպառնում են, մեր գեներալներին են սպառնում, այս ովքեր են սրանք։ Ու հետո չասեք, ինչի եմ ես սենց խոսում կամ ես իմիջ, դուք ինչ եք լռում։ Դուք մի լռեք, ես չեմ խոսը։ Սաղը ձեզ շատ տեղ եք դրել, որ էշի տեղ եք դրել, են մարդը հելեր ասում է, ես եսը դուս եմ գալու հոդված գրեմ, ինչ հոդված արա, մենք ո վրա պտի հոդված գրենք, ծավը տանեմ, քրիական օրենց գրքից ու սահմանադրությունից, մենք ենք հոդված գրող, դու չես, դու որ վա հոդված գրողն ես, դու ընդը մի ռեզ գրեցիր մի տարի, սաղ ազգը գնաց ընգավ բանը, ցեղասպանության ջուր ընգավ, ծավը տանեմ, վեց տարի մարդ է սպանը, ի՞նչ ես էլ է խոսում, ու իրա կնգա կողմից ազգականը, իսկ դառնալու է ԱԳՆ-ի փոխնախարար, խիարա, դուք ով եք, քո սորտը, քո կնգնգա սորտը, ով եք դուք վաբշե, գնացեք սադախլու, դա չէր տնտեսական թրիչքաձև աճը, ինքը մեզ ինչով էր ապահովել, հիշում եք, հայեր, սադախլույում, այդ նույն ժամանակ, որ պատերազմ էր գնում, թող ինքն ու իրա կնիկը գնա սադախլու, կանգնեն այդ բազարում առևտուր անեն, ինքն ու կնիկը ու այդ ազգականները, որ ԱԳՆ-ը են ուզում գան, այն բեղավոր անդոյինը կխփեք վրեքները, այդ Վալոդիկինը հետները, կտանեք կգնաք այդ բազարում կկանգնեք, որտեղ բազար չի բրախ, աղորայից դուրս պրծած օխլոս եք, դուք վաբշե արժանի չեիք այն ամբողջ վերաբերմունքին, որին չգիտես ինչի ձեզ արժանացրել են, հա, նախագահի վերաբերյալ օրենքը հարգելով, մեր երկու նախագահները, դուք հստակ իմացեք, որ դուք արժանի չեք եղել մարդավարի վերաբերմունքի, հստակ, ու մինչև հիմա արժանի չեք, ու իրա հույսը այն է, որ մենք մոռացել ենք, ու այս նույն ուժը, ես ինչի եմ գալիս, այսպես Դրազդովից եմ գալիս, Յուրի Դրազդովից եմ սկսում պատմությունը, ինչի եմ հեռվից սկսում, ինչի եմ, որտեվ հեռու չի, որտեվ այս նույն մոլորակն է, որ այս մոլորակը ունի իր օրենքները, իր գեոքաղաքական ռիալիթին, իր իրողությունը ունի, ու այս իրողությունը ծնել է այս գործիչին, որ այսօր ինձ սպառնում է իմ երկրում, ու ես ուրեմն պետք է ստապը լնեմ, որ այս նման, այս զոմբիին, այս ասեմ հելրազդ քաշիստուս, դու ես, դու ինձ տալոնով հաց ես կերցրել, դու ով ես, որ ինձ հիմա հոդված գրես ամուսարի մասին կամ մարտի մեկի, դու ինձ տալոնով հաց ես կերցրել, արա էշ այլանդակ, քո ժամանակ մարտիկ երեխային աբորտ արել, որտեվ հաշ չեն ունեցել կերցնել, այ էշ այլանդակ, քո ժամանակ իմ գիտնականը թողի երկրից դուրս եկել, այ էշ այլանդակ,
Այնուն էշը, որի վրա նստած քո հորն են քշել Սիրիայի գյուղից, որտեվ դավաճան հայվան եք։ Ու մինչև հիմա մեջդ մնացել է, ու ոչ մեկ սիրտ չի անում հելնի խոսա։ Ու այրա քտից դուս եկած ինչ-որ պլասկաստոբ եզի մեկը, հել այս նույն Լևոնի ձևով, ինքն է, կնիկն է, երեխեքն է, հելում սաղորը սպառնում են։ Ո՞վ եք դուք մեր այդ սպառնալիքի լեզվով խոսակ։ Ազգը պառակտեք, ո՞վ եք դուք։ Կեզոնը քվեարկի 34%, հել գնաց 34%-ից սադախլուն տաշի տուշի արեք, թրքերենով պրիչոմ։ Մեկը հայերեն չխոսա, ես երտիրում էր։ Անապատներից մազապուրտեղաց հայրենը դրե դարձրել է եսին Վալոդիկի զենքի ձեր զզվծրիկ թողի իսկականից։ Ու ոչ մի ոչ հայկական ազգան ունեցող մարդ չպետք է որևէ նախարարության վերևէ նախարարի փոխնախարարի մակարդակի պաշտոն ունենա։ Ոչ մեկ։ Հավաքարար թողելնի, այդ իր կնգա ազգականը։ Ոչ մեկ։ Այսա ձևը։ Ու ոչ մեկ այս հոդվածը շեր չի անում, ոչ մեկ չի ասում, արա այս ովա խոսում ա, ինչ ա նշանակում, հնը միատ էլ անոնս ա տալիս, ես հոդված եմ գրելու, իա միատ է կարմ իր խալի պրեմ, վրեն կայլի, միատ սմոքինգ հակի, հա, բացում են ատամները լավ չի բան չես կարում խոսաս, ռակ ունես Սեսյանը իան, ինչ ուզ ռակ ունեցողի համար շատ ես խոսում, իմ սիրտը վաբշե իրա վրա չի ցավում, վա ապշե չի ցավում, ինչ ռակի մասին ա խոսքը, Այդքան թաղում, որ ես եմ գնացել երեխա հալով, արա քո թվին, դու ինչ ռակից ես խոսում, դու ով ես ինձ հոդվածով սպառնաս։ Մարդիկ ոտքով գերեզմանատուն են գնում, երկրում բենզին ավտո չկա, սառնամանիքին։ Դու ինչից ես խոսում, ես սրա վրա պետք է դողամ, կամ սրա Նիկոլի վրա պետք է դողամ, ես ոտո շաշ չեք, արա, ինչ Վալոդիկ, ու ինչպես միշտ, տանցորը միշայոտ վսե, կտո ս ним նի սագլասեն։ Երկուսն է նույն թքե բազարը, նույն իսկականից սադախլոյի վեշմեշոք եք։ Դաշնակները իրանց վրով չեն, ՀՀԿ-ն իրանց վրով չի, բանակը իրանց վրով չի, ԱԱԾ-ից պետք է գեներալների գործից հանես իրանց վրով չի, այսօրի ժողովուրդն է արդեն իրանց վրով չի, ժողովուրդը ակազվեց անգրագետ մեռնում ա։ Ապե կարող է Հայաստանը քո վրով չի, հել գնա Թուրքիա հակի ցավը տանեմ, Իսրայել հակի ով քեզ բռնեն, գնա մի հատ յորղան քաշի վրետ, այսպես մի հատ դերվիշի պարպարի, սիրում ես չէ իրանց մշակույթի, չնայած այդ պարի սկիզից լավ եմ պարում, իրանցը հետս եմ պարասնում, ձևը տենց ա վաբշետը, էս ինչ վիճակ ա, ու մարդիկ նայում են ու սենց ասում ես խի ոչ մեկ շեր չի անում, ոչ մեկ չի ցույց չի անում, մեր ժենգ Լևոնին, իթ շանսատականին Լևոնին չի չո գասպարի են չոր անկապ ընգնում, ինչ որ անկապ, ինչ գասպար, արա, այդ թվերին, որ սաղը սանոտության ենք մատնված, դու որտեղ էր պարկած, որտեղ էիք դուք վապշե, ու ինձ ուզում եք ապացուցեք, որ Նիկոլը Լևոնի հետ չունի, Լևոն Նիկոլի իրականացրած քաղաքականություն Լևոնի հետ գործ չունի, Լևոնի երեխեքը, Նիկոլի երեխեքը սաղթազային, ասում եմ սաղ ՀՀՇ-ի պեչատա, ոտից գլուխ, ՀՀՇ-ի վրի պեչատն էլ Իսրայել, Թուրքիա, Ադրբեջան ամենի պեչատն է, Անգլիան էլ վկա, այս իրանց գործառույթը իրականացնող ուժն է, իրանց հետ վենդետայի լեզով ոչ մեկ չի խոսացել, որտեղ ուզեցել են տնտեսություն զարգացնել, դու չես կարա վենդետա անես ու երկրում ինչ-որ ներդրում գա, հնարավոր չի ժողովուրդ ջան, բայց այս բացիլը պետք է լրիվ թողնի երկրից գնա, այս չի կարա ասեն շարունակվի, այս չի կարա այս սատանեն հելնի, ամեն օր սենց խնդա մեր վրա, չի կարա քորը մեզ սպառնա, որտեղ էլ որ բնակվելիս լինենք, ու գլենդելի տիրոշ մերն էլ ընդեղ իսկականից, կներեք, ես նորմալների մասին չեմ խոսում, աննորմալների մասին եմ խոսում, դուք ինչ գիտեք, մեկ ինչ գնով են գոյատևել, դուք ինչ եք, ուր էիք վաբշե, ոչ մեկը ինձ չի ասի, դու 20 տարի Հայաստանում չես եղել, այդ ինչի հարց չտալ, ես ինչ 20 տարի Հայաստանում չեմ, այդ երբ եմ գնացել, կամ գլենդելի ընդեղից գորացողները երբ են գնացել, կամ որ Լևոնը ու իր ախպերը, որ ցալանել են գործարանները ու այդ գումաներից գլենդելուն բուն են սարքել, տունտեղ են տվել որոշ մարդկանց, աթենքում էլ այդպես մի հատ բջոտ կենտրոն ունեն, Ֆրանսիայում էլ ունեն, այդ ի՞նչ փողերի հաշվին է արել, ո՞ւմ փողերի հաշվին, այդ ի՞նչ քիրվայություն ա Թուրքի հետ ինքը ինձ խոստանում, ես ուզում եմ այդ քիրվայությունը, ես չեմ ուզում, ով որ ուզում է թող գնա քվեարկի, Նիկոլին տված ձենը Թուրքիայի հետ քիրվայության տված ձենը, Նիկոլին տված ձեր ձենը Թուրք ու ազերի ու Իսրայելի հետ քիրվայություն անելու համար տված ձենը, նենց որ ես ցկած ունեմ իրանց լիգիտիմության վրա էլ, իրանց եսի մինչերի վրա էլ, սաղ ստախոս են, լրիվ ուրիշ քաղաքականություն իրականացնելու համար են եկել, դրա համար ձեր տնտեսական աճը, ձեր սոցիալական կարգավիճակը իրաց տանձին չի, ոչ է զբաղվում են, ոչ է պետքներնը,
էլի սենց վիզ դրած Լևոնի թվի պես, բարեգործական դրսի ընկերություններ, դրսի կոնվենցիաներ, բերեն ինչ-որ դրսից անգլիացի, ամերիկացի, կաթոլիկ եկեղեցի, բան կալ տաս, վարի տաս, գան դրսից փոխտան, մի երկու տեղ միած սիրուն շենք սարքվի, իանեմ թե ըհը, ըստեղ սենց բանը, անապահովներ ներկանեցինք, սիպը փարոս ծրագիր է, էլի, կամ տալոնով հացը բաժանեցինք, կամ անապահովները կերոսին ստացան, սաղ են անապահով, կամ ես ֆուջիկա տվեցին, այ այդ մակարդակի, դա սոցիալական նպաստա, դա աշխատողունակության բարձրացումա երկրում, դա արդյունաբերականության աճա երկրում, այսպես կանգնած մարդը հանգիստ թոզը փչում աչքներից, սաղը տես թոզը ուտում եք, ուզես օքեյ է, ուզես օքեյ է, իսկ ինձ օքեյ չի, ինքը չպետք է ոչ թե ամուրսարի մասին հոդված գրի, իր վրա ամուրսարի համար, իր վրա, քրեական օրենսգրից պետք է հոդված գրվի, ու եթե մենք ունենայինք դատախազություն, որը ունի ողնաշար կամ տղամարդկային այլ արժանիքներ, իրանք դա վաղուց գրած կլինեին, այսքանը կներեք էլի, այսօր շատ երկար ստացվեց, բայց սա իրար հետ կապված էր, սա, այսինքն Լևոնով, այս ամեն ինչը Լևոնի ձեռագիրն է, այս սաղ լայվը դրա մասին է, որտեղից է գալիս, ձերքերը ուրեն հասնում, ոտերի ինչ երկայնքի են, ու որ ինքը իրավունք չունի, մեզ ոչ մեկի սպառնա, ու իրանց քոքը հիմա կտրել է պետք, են զանգի զրանգի պես, Ղազարոսաղայինի, ասում զանգի զրանգի, հենց հուպ տվեք, հենց կուլ տվեք, մի կաթիլ արուն չմնա այս օցից, ոչ մի կաթիլ, ոտև մի կաթիլ թողում ես, որ ապրկշնչի, այդ դրանից դենկայով բազմանում են, չպետք է բազմանա այս երևույթը, ու այդ ժամանակ մենք ունենանք պետություն, ու ոչ մեկ, ով որ ուզում է Լևոնին թողի, որ էլ տենց գոյություն քաշտա այս կոմենքում, դուք իմ համար ընդունելի չեք, այսքանը, ես մաղթում եմ լավ, սիրուն հրաշք երեկո, լավ եղեք, ամեն ինչ սենց սիրուն թող լինի, հավես լինի, մաղթում եմ պաչիկներ ու բարի գիշեր, հաջողություն ձեզ, մերսի, որ լսեցիք։